Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, այսօր չնայած 24-ն է, 24-ի հաղորդումը դրված է մի քանի հատ, նույնիսկ ծանրվա բեռնված է, ես կիրակի օրն է ելույթ ունեմ, բայց ուշ ժամ է արդեն, սա կդրվի 25-ի անվանտակ, ես կփորձեմ այս օրերում, որը որ տեղի է ունենում Հայաստանում սփյուռքում եւ ամենուրեք, կանոնակարգել այն լրատվությունների մեջ, որի մասին խոսում էր ինձ նամակ գրող Հարգարժան Հարութը, որի նամակը ես կարդացի 3. Այդտեղ նա պահանջում էր, որ ես իմ իմացությունս ավելի շռայլորեն, այսպես չակերտավոր տրամադրեմ հանրությանը եւ ավելի բաց խոսեմ, ինչքան գիտեմ ավելի բաց խոսեմ. Iarcă, ես ձեզանից ոչինչ չեմ թաքցրել, բայց այս օրերին հարկավոր է արդեն փաստացի կատարվող իրադարձությունների շուրջը բանալ լրացուցիչ, աղբյուրներ, խնդիրներ, փաստեր, ապացույցներ, ամեն ինչ պետք է դնել սեղանին. Ինչու եմ դա ասում? Որովհետև այսօր, այս մի քանի օրը որոշվում է հայ ժողովրդի ճակատագիրը, դուք դա կասեք ձեզնից, ես ինձնից ամպագորգոր բաներ եմ ասում. Ինչ ճակատագրի մասին է, երբ որ Սերժ Սարգսյանը հաղթել է, կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն հայտարարություն է արել, որ հաղթել է, խաղաղ է, երկու կողմերը, իշխանությունը և հրապարակներում մարդիկ բռնության կոչեր չեն անում, ամեն ինչ հանգիստ է, միայն Լևոնը ասում է Տեր Պետրոսյան, որ ես այստեղից ուղիղ գնալու եմ նախագահական գրասենյակ, թե տուն, թե ինչ առանձնատուն, այդտեղ է, այդպես է նրա ծրագիրը, եւ ուրիշ տեղ չեմ գնալու, մինչև դա չլինի, եւ սպասում է, որ հրավիրեն այդ կապակցությամբ. Աբսուրդ է, չէ՞, նման մտածողությունը, որովհետեւ ոչ նախագահը ընտրված կհրավիրի, ոչ պարլամենտը, որովհետև պարլամենտը նույնպես մեծամասնություն է կազմում Հանրապետական կուսակցության և Բարգավաճ Հայաստանի, և այնտեղ ընդդիմություն կամ վիճաբանություն լինել չի կարող. Նախագահը Ռոբերտ Քոչարյանը ներկայիս, որը դեռ ժամկետ ունի, նման բան չի պատրաստվում անելու. Համենայն դեպս Լևոն Տեր-Պետրոսյանը կարծես թե այս կոչերը կամ այս ռաջարկությունները վերանում է, ինքը համոզված է և դիմացինին էլ համոզում է. Ինչն է այստեղ տարակուսանքի արժանը? Նախ ձեզ կխնդրեի հետևյալը. Լևոն Տեր-Պետրոսյանի հաստատ խոսելը կամ դեմագոգիան ծաղրի առարկա չէ, այլ պետք է լրջությամբ ընդունել. Իսկ որպեսի լրջությամբ ընդունեք դուք այդ ամենը և հասկանաք այսօրվա իրադարձությունների մեխանիզմների սխեմաները, կարողանաք բաղդադել, համեմատվել, ես շարժիչ ուժերը և անձերը ցույց կտամ ձեզ, դուք պիտի անպայման այսօր և հետ կարդակ Սիոնի պրոտոկոլները, Սիոն պրոտոկոլս օֆ Սիոն, որը դրված է մեր կայքեջում ձախ կողմի վրա 6-րդ կետի տակ, ռադիո հավայան կղզիների համար նրա տակը դրված է Protocols of Zion. Սա մի գիրք է, սա մի ուղեցույց է այն մարդկանց համար, որոնք իրենց կյանքում փորձում են թեկուս սիրողական մակարդակով քաղաքականությամբ զբաղվել, էլ չեմ ասում պրոֆեսիոնալների համար, որտեղ այս գիրքը կամ այս պրոտոկոլները, որոնք դուք որը գրված է անգլերեն, ձեզ համար ուղեցույց կհանդիսանա հասկանալու աշխարհում կատարվող բոլոր երևույթները, բոլոր պատերազմները, քաղաքական տեղաշարժերը, հեղափոխությունները. Ուրեմն բանու գործները թողեք մի կողմ, մի տարվեք YouTube-ի մեջ,
armtauni meci, ichor forumneri meci, datar ca banuciunner taratzelov, mekat musine katman paioiantner taratzelov, ail nestek, ev kartatsek, protocols of Zion, angleren. Ես կտեղադրեմ նաև դրա ռուսական տարբերակը։ Ռուսական տարբերակը, եթե չեմ սխալվում, հատվածաբար տպագրել եմ լույսի էջերում տարիներ առաջ, որովհետև ասենք Հարութը կամ ձեզնից շատերը, որ ասում են ես ոնց գիտեմ, շատ բան գիտեմ, ոչ մի բան էլ չգիտեմ ես, պարզապես իմ ձեռքին է սխեման կամ գանձերի կղզու քարտեզը քաղաքականության, որը ուսումնասիրելով ինձ համար արդեն հեշտ է վերծանել ցանկացած նման քարտեզ։ Ուրեմն քաղաքականության քարտեզագիտությունը, թե ուր է գնում քաղաքականությունը, որտեղից է գալիս, ինչ է սպասվում, հիմա ինչ է կատարվում, 100 տարի առաջ, 50 տարի, 20, 30, 40, ցանկացած պահին ինչ է կատարվում, դուք պիտի կարդաք Protocols of Zion, որովհետև այդտեղ, երբ որ դուք կարդում եք ժամանակաշրջանը եւ նայում եք ձեր շուրջը մի հատ, տեսնում եք այդ ժամանակաշրջանի մեջ տեղավորվում են այս անձերը, որոնց վերաբերյալ դուք ոչ մի ինֆորմացիա չունեք եւ կարիք էլ չունեք, ձեր կյանքը չի երիկի այդ մարդկանց վերաբերյալ հավաքեք լրատվություն հասկանալու համար, թե Չերչիլով է, ամերիկան հայտնագործող Կոլումբոսնով է, ինչ են գաղութները, առաջի համաշխարհային պատերազմը ոնց սկսեց, ով սկսեց, ինչ են մոնոպոլիաները, ինչ է ասել ցարը, ինչ է նշանակում արյունոտ կիրակի, միլիոնավոր հարցեր, որոնք ձեր կյանքը կմաշեն, եթե դրանք հատորներով կարդալ, բայց երբ որ դուք ունենաք ուղեցույց, գոնե ուղեցույց, արդեն քաղաքականության մեջ կքայլեք այնքան հաստատակամ, որ ես ձեզ սովորացնում եմ։ Ուրեմն ձեր դասագիրքն է, ձեր սուրբ գիրքն է, Protocols of Zion, անգլերեն հենց հիմա տեղադրված է, ռուսերենը շուտով կտեղադրեմ, որովհետև ռուսական թարգմանությունը գտնվում էր մեկ ռուս անձնավորության ձեռքին, որը ինձ կուղարկի։ Հայերենը չունենք, բայց եթե հայերենը լինի, բայց շատ ավելի հրաշալի կլինի։ Այս պրոտոկոլները այնքան ցնցիչ են, Սիոնի պրոտոկոլները, ժամանակի մեջ, երբ որ կարդում եք այնտեղ պունկտ-պունկտ գրված է, դուք ուրեմն պիտի խորանաք, մնաք կփշաքաղվեք սկզբից, հետո կհանգստանաք, հետո ամեն ինչ ձեր ուղեղի մեջ կսկսի ռետրանս տեղափոխումն ու տեղաշարժերը, ու մեկ էլ կհասկանաք, որ ինչ որ ես խոսում էի, ինչ որ ցնդաբանություններ դուրս էի տալիս ձեզ հետ խոսելուց, ամենը գալիս է դրանից, որտեղ լավ ուսումնասիրել եմ։ Հետևաբար, որպեսզի դուք լինեք այն աշակերտը, որը կարողանա հետագայում ինձ հարցեր տալ, պիտի դա նայեք, որտեղ ես գնում եմ այդ ուղեցույցով, ես կողմնացույց ունեմ, ձեր նման նավաստի չեմ, կապիտան եմ այդ հարցով, դրա համար, բայց մի քանի գործիքներով, եթե կողմնացույցը չի աշխատում, աստղերով, ազիմուտով եմ նայում, ամեն աստղերն եմ կարդում, հետևաբար դուք ինձ լսելով, ես կուզենայի, որ դուք լինեք արժանի արգանավորդներ, որ գնում են փնտրելու ոսկե գեղմը, դուք կարողանաք փոխարինել այդ գործին, ընձնից հետո գոնե, ձեզ համար տրամադրված է այդ փաստաթուղթը, ինչու համար ես դա շուտ չէի դնում, որ դուք կարդաք, որտեղ ես անընդհատ հետևում էի ձեր ռեակցիայի, ձեր խոսակցություններին և բացի դրանից թվականակին, որտեղ ուրիշ բան է 10 հոգու համար ասես, ուրիշ բան է 100, ուրիշ բան է 10,000, ուրիշ բան է 100,000, այսօրվա տվյալներով ես դա որոշել էի, որ ասենք կբացեմ, եթե ինձ լսեն աշխարի 500 քաղաքներից գոնե միանան սայթին, այսօրվա դրությամբ 514 քաղաքից
Հայեր, տեսեք ինչքան բան է, անցանք, պլանի կատարում, հետևում են լույս որդաղորդումներին, անմիջապես դա դրվեց, որպիսի ձայն բարբարո անապատի չլինի, եւ ես ուրախ եմ, որ ինչն է իմ համար երաշխիքը, այդ հայերը զարգացած են, կրթված են, համակարգիչներից կարողանում են օգտվել, հասարակ ժողովուրդ չեն, երիտասարդ չեն այնքան, որ ասենք համակարգիչը օգտագործում են այլ նպատակների համար, ժամանցի եւ այլն, այլ լուրջ նայում են իմ հաղորդումները եւ օրվա ընթացքում այդ մասին հաղորդակցվում են շրջապատի հետ։ Ուրեմն լսարանը ինձ դրտեց, որպեսզի ես հանեմ մի բան եւ ձեզ դնեմ, ասեմ, դե հիմա գնացեք սա, կարդացեք եւ պարապեք, ոչ թե միայն լսեք, այլ պարապեք ձեր վրա, որտեւ առաջիկայում սեսիոն քննություններն են։ Չնայած այդ մասին իմ կատարած աշխատանքները այս ուղեցույցով, իմ անձնական կատարած աշխատանքները ահռելի են, եւ այդ բոլորը ես ձեր տրամադրում եմ, որպեսզի դուք դա հասկանաք։ Հիմա դուք ինձ կարող եք հարցնել, մանավանդ Հարութը, ձեր այս աշխատանքների մեջ, որը ասենք 20-22 տարվա, եթե սկիզբը համարենք, ես սոցիալրանով չեմ զբաղվել, առիթից օգտվելով ասեմ, որ ես ինժիներ եմ եւ գիբերնետիկայի մասնակետ, այսինքն տրամաբանական սարքերի, մաթեմատիկական հանգույցների եւ այլն, ասես բաների մասնագետ եմ, եւ ինձ հետաքրքրեց, թե քաղաքականությամբ ընդհանրապես որ զբաղվում են, ովքեր են զբաղվում 88-80, որ հրապարակ են հետում, այդտեղ ես հասկացա, որ ինչքան Հայաստանում թույլ մասնագետ կա, թույլ հասարակական աշխատանքների գծով, դրանք են զբաղվում դրանով, իսկ մտածողները պարզապես չեզոք դիրքում են, եւ ես մտա այդ գործի մեջ 88-ի այդ հանրահավաքների ժամանակ, չնայած դրանից առաջ 2 տարի, արդեն Գարբաչովի ժամանակ, ականջս դրած էր պոլիտիկայի վրա, մինչև այդ չեմ զբաղվել, պաստորեն ես 42 տարեկան էի, այո, երբ որ օթից սկսեցի զբաղվել, եւ 22 տարի արդեն, որ ես զբաղվում եմ դրանով, բայց այն ինչին, որ ես տիրապետում եմ քաղաքականության մեջ, հետեւյալն է, բացառիկ հիշողության հաշվին, բացառիկ հիշողության հաշվին, հիշում եմ բոլոր դեպքերն ու դեմքերը, խոսքերը, վիդեոները եւ թերթերը, նորից տրամաբանական լավ հատկություններ ունենալու հաշվին, որտեղ մասնագիտական այդպիսի գիրք կա ինձ մոտ, այդ ամբողջ ինֆորմացիան կարող եմ տեսակավորեմ սրճերի մեջ եւ փոխադարձ կապի միջոցով գտնեմ անհայտներ, քաղաքականության մեջ կլի, որտեղ կլի, եւ ուրիշ հատկություն չունեմ, այսինքն կոֆեի բաժակ չեմ կարան նայեմ եւ այլ, դες բաներ չունեմ, երկու բան, որին դուք կարող եք դուք էլ հասնել, ասենք եթե ես հիշողության հետ կապված դրությունը նրանից ա, որ չեմ խմել նարկոտիկներ, չեմ օգտագործել, ինչ որ իմ ուղեղս պահել եմ միշտ թարմ աշխատանքային վիճակում, իսկ ասենք դադողությունը, վերլուծական այդ դադողությունը ինձ եկել է իմ աշխատանքի ժամանակ, որը որ ես աշխատել եմ 12 տարի գիշեր ցերեկ էլեկտրոն գործարանում, Երևանի հաշվիչ մեքենաների էլեկտրոն գործարանում, որը ճակատագրի բերումով ես հայտնվեցի այնպիսի աշխատանքի վրա, որ առավոտը ժամը 8-ից մինչև երեկոյան 8-ը, ինչպես խաչ բառեր են լուծում, չէ՞, դուք լուծում եք, կամ մարդիկ կան, որ տարված են գտնել սա, իրաց մոտ կամ ինչպես շախմատ են հաղում, ես այդ տարիներին տրամաբանական խնդիրներ եմ լուծել, որը հետագայում հասավ ֆենոմեն աստիճանի, այդ աշխատանքի շնորհիվ, այսինքն տրեյնինգ էի անում իմ աշխատանքում 12 ժամ, եւ արդյունքը այն եղավ, որ արդեն ես կարողացա մի քանի անհայտով, ասենք մի անհայտ, երկու անհայտ լուծել սիստեմներ, տրամաբանական սիստեմներ,
ես բոլորը երբ որ մտա քաղաքական հարցերի վերլուծականների մեջ, հանկարծ ես զգացի, որ մնացածից բավականին առավելություններ ունեմ։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Այնպես որ կարծեմ Հարութի հարցմանը մի քիչ պատասխանեցի, որովհետև մնացած արդեն ժամանակի հետ է կապված, թե այս տարի ինչ էի անում, այն տարի ինչ էի անում։ Եթե աշխատություններ ուզում եք իմանալ իմ մասին, ինչ եմ արել, մի քանի խոսքով էլ ասեմ ինչ եմ արել։ Առաջինը, երբ որ 12 տարի աշխատել եմ այդտեղ, 12 տարի էլեկտրոնի մեջ, սկսած 68 թվին։ 68 թվից ենկոմ սովորել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտում, հասկանալի։ Մի տարի 66-ին դուս եմ արդեն աշխատանքի, մի տարի չեմ աշխատել, որտեվ ինձ որպես անտեր մի հատ բան, որի զավակի, տարել էր մի հատ այնպիսի գործարան, որ ես այնտեղ կյանքս վերջացնեմ և բթանամ։ Երկու շաբաթից հետո ես հրաժարվեցի այդ աշխատանքից, անցա մի հատ ուրիշ աշխատանքի, հետո դրանից էլ հրաժարվեցի, 68-ին գնացի Էլեկտրոն Սարգիս Թումանյանի մոտ, չունենալով ձեռքիս արդեն ոչ մի փաստաթղթեր, որովհետև դրանք բոլորը հավաքրել էին ուղեգրով աշխատանքի ինձ ուղարկած կազմակերպությունը։ Կարճ ասած, Սարգիս Թումանյանի մոտ 68 թվից մինչև 80 թիվը հասարակ տեխնիկ ինժիներից հասա մինչև կարգավորման բաժնի պետի տեղակալ, դրանից հետո դուս եկա, զբաղվեցի, սկսեցի երեխաներից դպրոց տանել վերելով, բայց միևնույն ժամանակ աշխատելով մեկ տասնյակից ավել տեղերում օրինական, որպես օգտակար մասնագետ, բոլորը գիտեն, ֆիզիկայի ինստիտուտում, բոլոր ինստիտուտներում մեծ հայտնագործություններ արեցինք այդ ընթացքում, որը ձեզ հետաքրքիր չի, մոտավորապես արդեն հասկացաք, որ 88 թվին ես մտա արդեն նոր գործի մեջ, որի հետ առնչված եմ մինչև այսօր։ Հիմա մեր գործերին ասնենք, որը ես ձեզ կկարդամ։ Փոթորկվում է հրապարակը, ձեզ համար փոթորիկ է, ինձ համար խնդիր է, խնդիր։ Խնդիրներից մեկը հետևյալն է, ինչու հանկարծ ցերեկային հանրահավաքների զանգվածը փոխեց իր դեմքը։ Դուք դա չեք նկատել, ես նկատում եմ։ Ցերեկը, որ սկսվեց Լևոն Տեր-Պետրոսյանի հանրահավաքները, կանգնում էին գործազուրկներ, հետաքրասերներ, ծերունիներ, կանայք, լավ լսեք, կանայք, կառանձնացնեմ ծերունինի կանայք, և ուրիշ ոչ ոք։ Հիմա դրանք ընտրություններից հետո անհետացան, հրապարակում գիշեր ցերեկ հայտնվել են երիտասարդ, լավ հագնված, կերած խմած, շուբաներով, ադիդասներով երիտասարդներ, ովքեր էին նրանք, այն չքավոր խավը, հիմա ովքեր են, հարցը չէ, սա պետք է լուծվի, հոտեց օդի մեջ չի մնա։ Եվ ինչ է կատարվում ընդհանրապես այդ առնչությամբ տարբեր կողմերում, ինչ է անում իշխանությունը, ինչ քայլեր է ձեռնարկում, սրանք ես ձեզ մեկ-մեկ կվերլուծեմ։ Հանրահավաքը սկսելու ժամանակ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը սկսեց աշնանը, նա տարածում էր այսպիսի մի բան. Բանակի կրճատում խաղաղ կյանք, ունեցվածքի բաժանում, արդարություն և նաև անօրինական իշխանությունների ժամանակ բանտարկվածների ամինիսիա, ազատագրում։ Ուրեմն սա արդեն նրան հենց միայն սա ապահովեց, որ 350 000 ձայն ժողովրդի մեջի սպունգի նման քաշիրը, որտև այս ձևը, երբ որ պրոտոկոլները կկարդակ Սիոնի, այդեղ գրածը այս ձևի կիրառումը, թե ինչպես անել, որ իշխանության դեմ առաջի հարվածով զանգված ունենալ։
Ահկատ դասակարգ, որը հույսը կտրել է, ոչ մի բան չունի, նրան ոգևորել է պետք, եթե պետք է նաև կարելի է կերակրել, հուսադրել, փող տալ, այս ձևերը սա պրոտոկոլի մեջ գրած է, թե ինչպես պիտի անել, մամուլը վերցնել առաջի և ուժեղ ագիտացիա անել ստերով, գրած է պրոտոկոլի մեջ, թե ինչպես պիտի անել, ոչ թե քաղաքավարի է գրած, այլ ուղղակի գրած է, այնպես ինչպես անում է Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչ մեթոդներով, սա չխառնեք 58 թվականի Իսրայելից ռուսական հրեաներին գրված հրահանգների հետ, որը տված էր, հրահանգների մեջ օգտագործված է պրոտոկոլներից փշրունքներ, պրոտոկոլներն ուրիշ են, պրոտոկոլները հստակ գործողության ծրագրեր են, համաշխարային մասշտաբով ուղղորդված ծրագրեր են. Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի ժողովուրդը բանակում հասարակ ժողովրդի տրամադրության մեջ ընդդիմության թերթերի գրած, տարածած, տարիներ շարունակ մշակած սպանությունների, ծեծ ու ջարդի վերաբերյալ հիշողություններ են։ Եվ մարդիկ կան, որ այսօր վաղը բանակ պիտի ուղարկեն, և դրանք շատ են, ասենք ամեն անգամ հավաքում են 20,000 հոգի, ուրեմն 40,000 մարդ արդեն այս տարվա զորակոչից պիտի կանգնածլի հրապարակում, այդքան էլ տատիկ, պապիկ 100,000, բանտերում ինչքան մարդ կա, ասենք 20-30,000, ես չգիտեմ այդ թիվը, այդ էլ բազմապատկեց, հայր, մայր, տատիկ, պապիկ արդեն 200,000 էլ ես եղավ, և մորքուրները, և հանցագործությամբ իսկականից նստած մարդկանց հարազատները, ես էլ եղավ դասավորված, չէ, էլ ինչ մնաց, աղքատություն, բանակ, հանցագործ աշխարհի կամ նստած դատապարտված անարդարացի կերպով իհարկե, որտև հանցավոր իշխանությունները անարդարացի են նստում մարդկանց վրա, այս տրյուկը նորից գրած է պրոտոկոլներում, թե պիտի ինչպես օգտագործի այն մարդը, որը ուզում է քանդի տվյալ երկրի իշխանությունը և հափշտակի, պրոտոկոլների մեջ։ Լևոն Տեր-Պետրոսյանը իրանից ոչ մի բան չի հնարել այս ուղղությամբ, ամեն ինչ հերթով պրոտոկոլ օֆ զիոնա կարդաց է, քանի որ զիոնականա իր ուղղությունը, և այնտեղից օգտվում է, պահվածքը տրիբունայում խոսելու ժամանակ, այնտեղ գրած է, աջ շրջադարձ, ձախ շրջադարձ, խոսքի առոգանությունը, ինչ նախադասություններ պիտի օգտագործի, սցենարը մշակած դրած է, բայց դուք տեղյակ չեք իհարկե դրանից, որտեղ ձեզ թվում է դա Լևոն Տեր-Պետրոսյանի անհատական գիտնականի հատկություններ են, ոչ Սերս Սարգսյանը պրոտոկոլ չուներ, ոչ էր կանգնելու նոր կտակարանով սկսեր Հիսուսի անառակ որդու զավակը, անառակ որդու առակը կարդար, ծիծաղելի բան կստացվեր, նա զինված չի նման պրոտոկոլներով, ես դրա համար ձեզ ասեցի, ես զարմացած եմ Սերս Սարգսյանի վրա, որ կարողացավ հաղթել, այսինքն անհնար բան է, պրոտոկոլի գիտությունը շատ ուժեղ է, դրա այդ փորձված գիտությունը, դրա դեմ չեն դիմացել ոչ Անգլիան, ոչ Ֆրանսիան, ոչ Գերմանիան, ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան, հիմա եկել հասելա հայկական միջնաբերդին, և պրոտոկոլ փաստաթուղթով կրվող Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ առել ոչ թե հայերին, հայերը կրվող չեն այդ պրոտոկոլի դեմ, հաստակող Ղարաբաղցիներին, հիմա այս վիճակում ես որպես այդ բոլորը իմացող, չէ, գիտեմ, չէ, ուշադիր նայում եմ Ղարաբաղցու կողի զրահին, թե պրոտոկոլը կծակի այդ կողը, թե չի ծակի, նայում եմ, ես երևույթին եմ նայում, և Ղարաբաղցիների, այսպես ասած, որոնք հայության թշնամին են, այդպես աչի, պրոտոկոլում գրած է, որ պետք է այդպես անել, մի մասը ազգային, մյուս մասի մեջ մյուսի դեմ հրահրել,
Հիմա այս երևույթը, որ Լևոն Տեր-Պետրոսյան օգտագործում է պրոտոկոլի այս դասը, ես դիտում եմ որպես ֆուտբոլի խաղ, շատ մեղմ ասեմ ձեզ, ու նայում եմ Ղարաբաղյան գեներալների, այդ զինվորների, այդ որ ազատագրեցին Ղարաբաղ, ազատամարտիկ չեմ ասում, այսօ ազատամարտիկ չեմ ասի, ազատամարտիկը չգիտեր ինչ էր անում, այս ղեկավարների, վարած մարտավարությանը, և ամեն օր, այս քանի օրա իրար վրա է, զարմանում եմ, որտեղ պրոտոկոլի էջը նայում ես, ու նայում ես պրոտոկոլը Լևոն Տեր-Պետրոսյանի սիոնական, այս քայլը արեց, հիմա ասում ես, ինչ քայլը անելու Ղարաբաղյան այսպես կոչված հանցագործ քլիկը, մեր Ղարաբաղյան հանցագործ քլիկը, ինչ քայլը անելու, ու տեսնես մի քայլ արեց, ես նայում եմ այդ քայլերին, և ուղղակի զարմացած եմ, ես ձեզ ասում եմ, չնայած դուք ինձ ասում եք ամեն ինչ գիտեք, ամեն ինչ ես կոմենքում, և ես ասում եմ, ես չգիտեմ, որտեղ պրոտոկոլը գիտեմ, քաղաքականությունը գիտեմ, ես հենց այդ ինչ որ ասեցի, բայց Ղարաբաղյան հրամանատարների կամ ղեկավարների քայլը երբ որ կատարում է, ես զարմացած եմ նրանով, որ մտածում եմ, արդյոք սրանց ձեռնել մի հատ ուրիշ հայկական պրոտոկոլ կա, թե սրանք ինչով են խաղում, ինչ ուղեցույցով են խաղում Սիոնի պրոտոկոլներով խաղացող Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ, որի դեմ խաղ չկա, ես ձեզ ասել եմ, պարտվել են կայսրություններ, քանդվել են, ինչ ուզես եղել է աշխարհում, հիմա եկել հասել է այս Ղարաբաղցիների դիմաց, որ տեսնում եք հրապարակում, ու գնում է ճակատամարտը, Սիոնի պրոտոկոլները կռվում են Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչների դեմ. Ուրիշ հարց չեմ տեսնում այստեղ. Բայց Ղարաբաղի հետևը, ոչ թե առաջը, կանգնած ամբողջ հայ ժողովուրդը, ընկավ Ղարաբաղը Սիոնի հարվածներից, պրոտոկոլների, կընկնի հայ ժողովուրդը. Նրա համար հայ ժողովուրդը պրոտոկոլների դեմ կռվող չի, չի կարող. Անհնար բանը, և ես դա նայել եմ ամբողջ պատմության ընթացքում, և դաշնակների մոտ, և հնչակների մոտ, քաղաքական կուսակցությունների, էլ չխորանամ, անհնար բանը, այս Ղարաբաղցիները չեն հասկանում, որ պրոտոկոլների դեմ կռվելը անհնար բանը, ես այդ եզրակացության եկա, բայց տեսնում եմ, որ լավ էլ խեղճացել են պրոտոկոլներով կռվող Լևոն Տեր-Պետրոսյանին, այն աստիճանի են խեղծացրել, որ ես տղան մեկը մույսի հետևից հայ ժողովրդի մարմնի մեջից հանում է, իհարկե Ղարաբաղցիներն են ստիպում, հանում է այն բոլոր թաքնված կեղտերը, հանգույցները, որը տասնամյակներ շարունակ թաքնվել են մարմնի մեջ կառավարման համակարգերի, հանկարծ դուրս է գալի էտի, ու ես զարմացած եմ, ասում եմ, այ քեզ դիվանագիտություն, այ քեզ խորամանկություն Ղարաբաղյան, ես ոնց են հաջողացնում սրանք, չգիտեմ ինչ փաստաթղթերով են ճակատամարտը կարդում Ղարաբաղցիների մասնախոսքը, բայց հասկանում եմ, որ պրոտոկոլներին դրել են տակները ու կզացրել են, քանի որ պրոտոկոլները գիտեմ, ստրատեգիան գիտեմ ամեն ինչ, բայց չեմ հասկանում ոնց ալնում, որ հանկարծ Ղարաբաղյան, չգիտեմ, Սուրբ գիրքը ասեմ, կտակարանը, Եվրոխորհրդի ամբողջ այդ բանը մեկուսացրեց, ռուսական ամբողջ երևույթը բլակ արեց, ընտրությունների ժամանակ եմ ասում, ընտրությունները գնաց այնպես, որ խաղ չկա, վիճաբանական հարց չկա, երկրորդ պարտիա մտավ վերը հաշվարկելու, որը շատ վտանգավոր էր, դա էլ արեց, սպասեց, քանի օրա, 19, 20, 21, 22, 23, 24, նոր այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովը շատ սառնարյուն վերը հաշվարկելով կատարեց ձիու քայլ, շախ Սիոնի զավակներին, Սերժ Սարգսյանը հաստատված է Հայաստանի Հանրապետության նախագահ։
American vahit să scăvelă. Vorbi de asta protocolul copia linkuni. E vira susera martic nero. Zain ce hanu. Jogovurtă vor havacve la dublion canerov, burterov, banerov, veranderov ban. Micanerul ce to sară lui. Levonă Qatar-ul mai încor Khailer, vor să ci hama patashanum protocolit tsutsmuknerin. Aisinkă tsetnoti mecha. Եվ ես ես գործը որովհետև հասկանում եմ, ասում եմ Աստված, ես պրոտոկոլիստերին ով պիտի փրկի, Սատանան երևի պիտի փրկի. Բայց նայում եմ Ղարաբաղցիների առած գործողություններին, մի կողմից էլ հույսս այնքան բարձր է մնում, որովհետև դե վերջը որ ասպես լավ են խաղում էլի, ապրեն, որովհետև պրոֆեսիոնալ են խաղում Ղարաբաղցիները. Չգիտեմ, գիտեն իրանք պրոտոկոլների մասին թե չէ, բայց իրանք Ավետարանը կամ կտակարանը, այնպիսին է, որ նայում ես դեմները խաղճկա, և ինչքան ուժեղ են, հետո ես հետ ընթաց եմ գնում, ոչ եմ թողում օրվա վրա, գնում եմ 98 թիվ, գնում եմ 93 թիվ, 1993 թիվ, նայում եմ այդ քայլերը, էլի պրոտոկոլի դեմ կատարված քայլերը, դել եմ ապշում, որտեղ ես ասում ես ո՞նց են մտածել, ասենք Սերժ Սարգսյանը, Robert Քոչարյանը, երբ որ հայկական իրականության մեջ շրջում էր Սիոնի ամբողջ ուժը, իրանք կարող էին Արթուր Մկրտչյան սպանել, գցել Robert Քոչարյանի վրա, հա թանգիստ, որովհետև օրինական կառավարություն իրանք չէին ուզենա Ղարաբաղում լինել, որ հետագայում բարդություններ չառաջանան ժողովրդական պետության ստեղծման գործում. Հետո երկրորդ սպանությունը պիտի կատարեին, այդ չեղավ պիտի ասեին, ուրեմն պիտի փոխվեր, այնի ֆիզիկապես ոչնչացավ, այն մյուսին գերի պիտի բռնեին. Հետո այն մյուսին գերի պիտի բռնեին. Հետո նոր պիտի այդքանից հետո կրակեին Ղարաբաղի նախագահի վրա Արկադի Ղուկասյանը, որ իգնել է շշմե, թե իմ ոտքերի վրա ավտոմեքենայի մեջ, հետ ով կրակեց ախր, հետո ասեցին բոլոր լրատվամիջոցները և Չխչիկյանը, Ղուշյանը, Բաբայանը, Բաբայանը էլ ով կլի, Բաբայանը, որտեղ Բաբայանին են Սամվել ուզում մեկուսացնել, ամբողջ ժողովուրդը Իրար Երեսյանային բան չի հասկանում, թե ինչի համար, ով կրակեց, իսկականից մարդու ոտերը ջարդեցին, հիվանդանոց գնաց, ինչի չսպանեցին, հարցերիցով, պատասխան չկա, պրոտոկոլ, որովհետև սպանությունը երկրորդ, իրանց ձեռք չէր տալի, բացահայտ էր, ուրեմն Սերժ Սարգսյանին պիտի քաշեին դեպի Հայաստանի մեջ և բլոկ անեին, այդտեղ, բայց Սերժ Սարգսյանը գլուխը կար, հաստ ակրոսները դրած, իբր թե Նիկողայոս Մառնա, ոչ թե զինվորական հրամանատար, մազերը կողքի վրա, մեկ դառնում է պաշտպանության նախարար, մեկ անվտանգության նախարար, մեկ դառնում է չի երկուսն իրար հետ, հետո առանձին-առանձին, բայց ինչ որ գործ է անում ես Հայաստանի մեջ, ավետարան է գրում, ինչ անում չես հասկանում, բայց մեկ էլ պարզվում է, որ պրոտոկոլով նախատեսված բոլոր աշխատանքները Հայաստանի նկատմամբ ձախողված են, Ռոբերտ Քոչարյանը գալիս է նորից մտնում է Հայաստան, ինչ որ սրանք երկուսով, երևի իրեքով, չորսով, կռվում են մի հատ վիշապի դեմ, որը գլուխը որ կդրում ես, ճկույտով սենց անում գլուխը առաջանում, ու հանկարծ եկել հասել է փետրվարի 24-ը, իրանք գտնվում են գահին, թշնամին, օցագալար օպերայի հրապարակումը, դու չես զարմանա, թե ես ոնց եղավ, երբ որ բոլոր փորձերը չեղավ, չանցավ, ես ձեզ ասեմ հետևյալը, ունեցել եմ ես այդ ընթացքում տվայտանքներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյան, ընդհանրապես Ղարաբաղյան ես ներս ու դուրսի նկատմամբ, իհարկե ունեցել եմ, ես միշտ էլ վախեցել եմ,
Որտեղ պրոտոկոլները, երբ որ մի բան դնում են մտներին, անում են։ Պետք է լինես օծից իմաստուն, որովհետև դեպքեր են եղել, որ պրոտոկոլները փախել են օծի նման։ Որովհետև դիմացինը կարողացել է հայտնաբերել ու գլխին մի հատ փայտով խփի, չի մեռել պրոտոկոլները, բայց գլխին որ խփել ես, փախել է, 30 տարի էլ չի երևացել, բայց հետո կամած սողացել է։ Ինչի եմ դա ասում, որտեվ 98 թվին, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, երբ որ Ղարաբաղի հարցներ բանանում, որոշում, ինձ համար հասկանալի է, որ Վազգեն Սարգսյանն է գալու առաջ, որտեվ Վազգեն Սարգսյանը քաղաքական գործիչ չի եղել, ինչպես նաև Վանո Սիրադեղյանը, և ընդհանրապես որևէ մեկը չի եղել, նրանք նույնիսկ չեն պատկերացրել ում հետ գործ ունեն։ Դրա համար 99 թվի Վազգեն Սարգսյանի հանդիպումը Ալ Գորի հետ Վաշինգտոնում խելքի պատուհասի հանդիպում էր։ Եթե հանկարծ նա քաղաքական գործիչ չներ, այդ հնարավորությունը, որ իրեն ընձեռնվեց հանդիպելու համար, կօգտագործեր, չէ՞, ոչ թե կտապալեր։ Հասկանալի է, որ դրանք չեն։ Ուրեմն դուրս է գալի 98 թվին մի հարց կար, այսօր վաղը Ղարաբաղը ձեռքներից ենթալու է հայերի, 98 թվին այդ տրամադրության տակ նորից կրիտիկական վիճակ էր, որտեղ թեկնածու Կարեն Դեմիրճյանն էր, որը ոչինչ չի հասկանում էլի, բառից բուն իմաստով, ինչ պրոտոկոլ, ինչ դաշնակ, ինչ հնչակ, դեն գիտի պալյուտբյուրոն, պալյուտբյուրոն իրան զորքով, թվանքով, հրթիռով կպաշտպանի, ինքն էլ այս ռայոնի թագավորն է Հայաստան կոչվող և ունի թագավորիկներ, այս մենթալիտետով մարդ էր Կարեն Դեմիրճյանը, բայց քաղաքական գործիչ երբեք, որտեղ նրա ուղեղի մեջ միայն կոմունիզմ, կապիտալիզմ էր, ուրիշ բան չկար, նա չգիտեր դրանք ծնող, դրանց իրար հետ հակադրող պատճառներ ու պայմանները, իհարկե բնականը չի պիտի իմանար, բան չենք ասում իրան։ Քոչարյանի առկայությունը քաղաքականության մեջ ինձ հետաքրքրում է նրանով, որ միայն նա մենակ Սերժ Սարգսյանին չեմ իմացել, իրավունքի մեջ է կասեցնելու Հայաստանին և Ղարաբաղին սպառնացող բոլոր վտանգները, 98 թվին, և ես 98 թվին առանց Իրանից ինչ-որ Իրանի հետ բան ասելու կամ նամակ գրելու կամ ծկր անելու, ոնց որ հիմա եմ անում, Սերժ Սարգսյանի ճանաչումը չի ճանաչում, բայց ես իմ ծրագիր ունեմ, չէ, ես էլ օգտագործում եմ Ղարաբաղցիներին, որպեսզի հանկարծ հայ ժողովրդի գլխին փորձանք չպատահի, ես էլ իմ ծրագիրն է, բայց ես իրանցից ոչ մի բան ոչ ակնկալում եմ, ոչ էլ պիտի ակնկալեմ, ես իմ գործն եմ անում, ոնց որ իրանք իրանց գործն են անում։ 98 թվին Ռոբերտ Քոչարյանին եմ լույսով և իմ ամբողջ հեռուստատեսային հնարավորություններով Արտուր Արմինի հետ հուպ ենք տվել և ունեցել ենք մի տեսլական, եթե մեր գլխին փորձանք պիտի գա մի օր, այս դարաշրջանում այս օրը, ապա թող դա լինի Ղարաբաղցիների պարտությունը, եթե հայ ժողովուրդը պիտի պարտվի, որտև հայ ժողովուրդը ավելի շուտ կպարտվի, իսկ Ղարաբաղցին կդիմադրի, Ղարաբաղցու հախից չես կարագաս, եթե թշնամին ենքան ուժեղա, որ պիտի ջարդի մեզ, ապա թող Ղարաբաղցին ինքը որոշի Ղարաբաղի հարցը, այս տեսլականով Ռոբերտ Քոչարյանը արի նստի նախագահական աթոռին, և մենք մի երաշխիք ունենք, կամ դու կդավաճանես Ղարաբաղիդ էլ հայ ժողովրդին էլ, կամ կպաշտպանես գոնե Ղարաբաղը, հետևաբար Հայաստանն էլ հետը, ուրիշ բան հոմեք չենք իմանում, ինչ պիտի անի, անցավ 10 տարի, Ռոբերտ Քոչարյանը մեր ասում է համոզմունքները իր նկատմամբ արդարացրեց, մնացել է մի 30 օր կգնա, մենք ճիշտ էինք 98 թվի, այո, դուրս եկավ, այո, ինչ որ մի բան արել է սխալ, չի արել, գոնե սառացրել է երկիրը, առաջահերե կարգ ու կանոնը մցրե
Բայց իհարկե հակասությունները ծով են, որովհետև հակասությունները Հայաստանի վրա կապված նույնիսկ սահմանադրական օրենսդրությամբ, որը դրսից եկած սահմանադրություն է մեր համար, մեր հայկականը չի։ Այսինքն շաղ է տված, միայն հարկավոր է ջրել, որպեսզի թույները դուրս գան մեջից։ Էդ էլ է կասեցրել։ Հիմա այդ իր երևի հասկանում է, գիտեք ինչի ինչոց է, չեմ կարծում, որ չհասկանա, մենակ քիչ մարդիկ չեն հասկանում։ Հիմա եկ երևացել է Սերժ Սարգսյանը, չնայած Սերժ Սարգսյանը միշտ այնտեղ էր, վարչապետ հիմա այստեղ։ Ինչու է խառնվել Սիոնը պրոտոկոլների տերը, ինչա պատահել։ Յա, 10 տարի ասում են խապվանք 98 թվին, ձեռներիցս տարան ամեն ինչը, տարածքաշրջան։ Չի հասկացանք, հիմա 10 տարի էլ պիտի մեզի խապեն։ Եվ այս հարցը դրվել է սեղանին, բոլոր եղանակներով խլել իշխանությունը։ 2003 թվականին նրանց թվում էր, թե կխլեն իշխանությունը։ Դեմիրճյան տղայի խաղացրեցին, հետո ընդդիմություն խաղացրեցին տեսակ-տեսակ, Արտուր, Գեղամյան, խորհրդարան բան, չգիտեմ ինչ արեց, Ռոբերտ Քոչարյանը ինչ չարեց, նոր կտակարանի որ գլուխը կարդաց, մենք է տեսանք ես երեխեքը տարված սոսկա են ծծում, կաթով, ձեն լաց չկա։ Սիոն այդ պրոտոկոլը մնաց զարմացած, հանդիպումներ ամերիկյան դեսպանա տանը, բայց ինչի է, ասում են դե կաթը լավ համով, այլ ինչ պիտի արա։ Այ քեզ բան, 2 տարի անցավ, եկավ ես 2007 թվականին, դե հելեք ասեցին գոնե խորհրդարանում, նորից ես Ռոբերտ Քոչյանը բացեց իր ավետարանը, երևի ինչ-որ ձև ունի կարդալու, 2007 թվին մեկը տեսան, այս ինչ եղավ այ մարդ, Արտուր Բաղդասարյանը, որ տիրում էր խորհրդարանին, դուրս մնաց, չնայած ականջնումի աշկնել, խելքի մեջ էլ մի հատ Թերմինատորի ուղեղ ունի Արտուրը, որ ասում խելոք տղա, հառած Եվրոպա, Ամերիկա լոկացիա է անում, թե որտեղից պիտի գա հրահանգը, հանկարծ մեկը տեսավ դուրս մնաց, փողոց դա դուրս ընկել, խորհրդարանում հայտնվեցին 2 հատ լավ կուսակցություն, մեկը թագավորի տղա այդ Ծառուկյանը, որ առաջինը դրեց հայկական բլուրների վրա իր պալատը, որ աղջկա արզանի կանի, մնացածին էլ ասեց սաղը թագավորը սկսեց պալատ շինել, եւ հանրապետական կուսակցությունը, որտեղ կաստյում շրվարով բոլորը նստած են, լուրջ բիզնեսմեններ են, ինչ-որ ներդրողներ են, ինչ-որ արդեն լուրջ կառավարություն է էսի, էսի Պարուհի Հայրիկյանի կառավարություն չի, որ նստի դեից ինչ-որ ծուր շրվարներով բաներ ասի, ոչ ոնից որ Ռուբեն Թորոսյանի կամ են 90 թվի խորհրդ կիսաքաղցած սովետական մտավորականների, էս չի, արդեն նայում ես պարլամենտին, ասում ես, չէ, սրանք արդեն ամեն մեկը ինչ-որ մի ձեռքների տակ ավետարան ունի։ 97 թվի ապրիլյան ընտրությունների ժամանակ արդեն հասկացավ Սիոնը, որ պրծած է ամեն ինչ, գնաց, թռավ արդեն, պարլամենտն է գնաց ձեռից, վարչապետն էլ արդեն գնաց ձեռքից, Ղարաբաղցի են, չէ, ես ինչ պետք է անի, մտածեց, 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 տեսավ ինսան չկա Հայաստանին Ղարաբաղցիների դեմ կռվելու, գնաց գերեզման, ասեց, եթե սրանք կենթանի մարդուն հաղթում են, ապա զոմբիին չեն կարող հաղթել, որտեղ զոմբիից է ոսկոր ունի, աչքս էս մի տեսակա, հլը փորձեմ կվախենա, ու զոմբի բերեց մեջտեղը սեպտեմբերի 21-ին, հիմա զոմբին խաղում է, պրոտոկոլները կարդում է, ասում է, եթե դու գիտեք ես մեռած էի, մեռած չէի, 10 տարի է գիտություն էի զբաղվում, ասում է, ի՞նչ գիտությունով էի զբաղվում, հլ մի հատ ասա, ի՞նչ գիտություն, ասում է, հասարակական կարգով աշխատում եմ Մատենադարանում, ասում ես, դի՞ ի՞նչ բան այդ հասարակական կարգը, ասում է, դե փող չեմ ստանում աշխատավարձ, յա, մարդիկ գործազուրկ են, գիտնականները, շատ կուզեն Մատենադարանում գնան աշխատեն, էսի դրանց աշխատանքը զբաղվացրել է հասարակական կարգով, է բացում ես ռեյթերը, ասում ես հիմա ռեյթերի ինֆորմացիաները նայեմ, գործակալությունը գիտեք, թե ես Լևոն Տեր-Պետրոսյանի հասարակական աշխատանքը ինչի վրա է հիմնված, որ փող պետք չի իրար, ասում ա
160 միլիոն ունի Բահամսկի կղզիներում, Կիպրոսում ստենդ է ունի, Ֆրանսիայում էլ լավ հագարակներ ունի։ Հեշանում մնում ես, ասես, չհասկացանք, ես ինչ եք կատարվում, ես ինչ ես խոսում։ Երեք էլ հայտարարում ա, որ վիդեոյով նայում եմ, չէ՞, միջալես բոլոր տեղերը հազար աչքով նայում եմ։ Ասում ա, ես 30-ը թիկնապահ ունեմ, իմ պահակազորնը։ Եվ ինտերվյու ա տալի թերթին, ամեկին ա ում նա տալի, ասում ա, այդ պահակազորին ինչ ասեմ կանի։ Ասում ա, կարող է այդ պահակազորին ասես, որ այն մարդիկ, որոնք նստած են ու քո դեմ բողոքում են, ինչ որ կանանց խումբ կա, իրա տան դիմաց է, քշի գնա։ Ասում ա, իհարկե կարող եմ, հլը սրա դեգեներատ ուղեղը նայի, որովհետև այնքան չի հասկանում, զոմբիացված է, որ ախր որ ասում ես 30-ը պահակազոր ունեմ, պիտի հասենք, չէ, հայ ժողովուրդը, գոնե հրապարակում, այդ 30-ը պահակազորը ո՞վ է փող տալի։ Դու մատենադարանում աշխատանք չունես, հասարակական կարգով ես աշխատում, հա՞, 30-ը պահակազոր, որ պահում ես, մենք գիտենք մի պահակազորի արժեքը, գիտենք ինչ թանգնոց հաճույքա, որ երկու հոգի թիկուն կտպահելով կողքիցդ գան, ամեն մեկը $3,000 կուզեն ամիսը քեզնից, ուտել խմելով, մեքենան էլ պետք դնես տակները, որտեղ առավոտի ծիրիկուն լրացուցիչ ժամերը որ հաշվես, իսկականը 10,000 էլ չէ երիկի, 3,000 եմ գցում, հետ դու 100,000 ո՞նց ես տալի ամիսը պահակազոր պահում, դուր տունդ, քեզ, երեխեքիդ բան, հարցեր են, չէ՞ սրան, ուրեմն ռեյտերը ճիշտ ասե, 160 միլիոն ունի մարդը, է մի միլիոն, որ եթե ինքը տա պահակազորին, տարեկան, է 160 տարի ապահով կլի, դե ուրեմն փողը ունի, Բերեզովսկուն հետ հանդիպել, հա, ենի ասելա պահակազորից փողը կտաս, ենի ասելա չէ, պահակազորը ոնց որ տալիս էին, հիմա ես քեզ կտամ ժողովրդին, բաժնելու փող։ Եվ նայեք ինչ ասում, ասում ա քշի կգնա, բայց բերանից փախցնում ա, որ Հայաստանի Հանրապետության օրենքով թիկնապահ եթե ունես, ապա թիկնապահդ, որ ատրճանակ ունի կամ բռունցք ունի բան, եթե հանկարծ ղալաթանի մի հատ մարդ, որը քո անձին չի սպանում, թիկնապահդ նրան մի բան ասի, պետությունը քեզ կդնի թիկնապահի տակ։ Եթե ատրճանակ ունես, եթե ատրճանակում մեկի վրա քաշես, վախացնես, կորած ես, որտեղ որ ես դրությունն ասում ա, էհե, դու մարդու իրավունքը չես կարա խախտես, ազատության իրավունքը չես կարա խախտես, բայց դե քեզ, որ ոստիկան կարա իր վարձեիր, բայց մենք ազատ ենք, որ դու քեզ վարձելու համար, անիվը փոխելու, կնգատ ճաշտանելու, բազարանելու համար առաջվա վարորդներին ոնց էին պահում կոմունիստները, հիմա ես հրաստի, բայց եսի փող արժի, ոչ ոք չի գա 60 ռուբլիով, դոլարով կամ քեզ համար թիկնապահ խաղա, ուրեմն մեծ փողեր պետք է, 30 հոգի ոնց ես դու պահում, ով ունի երկրում 30 հոգի թիկնազոր, դա ասեք տենամ, ով ունի, Քոչարյան ունի 30 հոգի, նախագահ ունի, չունի, ով ունի այդքան, ուրեմն ամեն ինչ ճիշտ է, ինչ որ խոսվում է, ինչ որ ասվում է, ես կկարդամ նաև հետևյալը, ասում եմ հա կկարդամ, բայց չեմ կարդում, տեսեք ինչու է հանկարծ մեր իմ մոտ առաջացել այս ամբողջը, որ ձեզ ասեցի, ըստ պրոտոկոլների, ըստ պրոտոկոլների, երբ որ սկսվում է համատարած արշավանքը տվյալ պետության դեմ, որտեղ նշանին վերցված է այդ պետությունը, զորակոչվում է ամբողջ բանակը, այսօր գնում է հայերի դեմ կենաց ու մահու կռիվ, Սերժ Սարգսյանը խախտել է, նախագահը, կենաց ու մահու կռիվը շարունակվում է, զգոնությունը թուլացնել պետք չի, ես ինչքան էլ ասեցի, Ռոբերտ Քոչյանը ունի մի հատ ավետարան, որ կռվում է սրանց դեմ, շախմատի չգիտես, ուղեցույց բան, բայց բոլոր դեպքերում ժողովուրդը չի կարա թմրի, չի կարող թմրի նաև
parlamente. Odată bogachnele, cahelov, galastupnele, Rafi, Hovanesiani, Nemanescu, Metko, Methalovci. Rafi, Hovanesiani, agent linele. Gide canitaria, cețumem. Tasne hictaria. Vor american, heta huzucian, ev sionakan, șergeamnerit, finanța vorvoh, agenta, Hayastan. Tasne hictari a etem masu. Ev tasne hictari el petk, vor pisi herapara ca cehkelov, încă motena Levonter Petrosianin nu asi. Mănațați vacht, hai es asem, zedamar, acașnerit, lapșaia. Ha, patmem, Richard Hovanesiani masin, eh, de Stepanin. Ha, patmem, Vrațiani masin, Vrațian, Richard Hovanesian, Rafi Hovanesian. Înțe zi, harur, xantarva, patmuțunem, patmum, hai, jogovurt. Vor, hascanac, ceșmartuțune, voște, titerniki, teverov. Ai, ghișerain, bui, imastuțeam, havari mești, tesne, kincea, catarul. Հիմա ապացուցվա որ Ռիչարդ Հովանեսյանի տղանովը ապացուցվելն ու Ղարաբաղցիների, Ղարաբաղցի ասեմ ես, իշխանությունները հակակայլերը մեկ եղավ, այնքան եմ ուրախացել որ Ռիչարդ Հովանեսյանի տղան ինքը իրան մերկացրեց, բայց Ռիչարդ Հովանեսյանի տղան Եթե որ ինքը իրեն մերկացրեց հիմա, ուղիղ մի տարի առաջ, ապրիլի 24-ին, Ծիծեռնակաբերդից, այստեղից երիտասարդները ուղիղ եթեր էին կազմակերպել. Ծիծեռնակաբերդի և Լոս Անջելոսի միջև, սա հեռուստատեսությամբ նայելու, և կազմակերպել է Նոյան Տապանը. Մի 10 տարի էլ կլնի, 10 տարի, երևի 12 տարի. Անընդհատ գոռում կոչում եմ, որ Նոյան Տապան լրատվական գործակալությունը հակահայկական գործնեության բազմաբանում։ Եթե լեմ ասում։ Ինչպես նաև Ազատություն ռադիոկայանը։ Եթե լեմ ասում։ Նոյան Տապան, Ազատություն ռադիոկայան, հետք Ապ 1 պլյուս, առավոտ, ժամանակ, 4-որդ իշխանություն, 6-7. Իրավունքը ծրվրվեց, սատկեց, իսկական իրավունքը ինչ-որ կողմնորոշումա ցույց տալիս. Սրանք բոլորը ասում էի, չէ որ, Սորոս արտասահմանյան փողեր հակահայկական ուղեղների լվացման կենտրոններ են. Եվ երբ նայում էի անցած տարի ապրիլի 24-ին ուղիղ եթերը, Նոյան Տապանի աղջիկը ճմռակում էր, որովհետև պայմանավորվածություն չկար, որ նա պիտի միկրոֆոնը տա Ռաֆի Հովանեսյանին. Որտեղ այնտեղ պիտի խոսեր Հովիկ Զիրակյանը, այստեղ պիտի խոսեր Հովիկ Գապիկյանի հետ, երկու երիտասարդները, որոնք ցեղասպանության կամուրջ էին սարքել։ Ու հանկարծ Նոյան Տապանը ստորաբար Ռաֆի Հովանեսյանին միկրոֆոնա տրամադրում տեղի վրա։ Եմ իմ հաստատումները, որ Նոյան Տապանը ծախված է Ռաֆի Հովանեսյանի այս երկտը, սխալ բան չեմ ասել։ Որտեվ այդ ժամանակ հենց մի հատ սիոնական խումբ ծաղրում էր ցեղասպանության քայլարշավները Հայաստանում։ Եթե որ բացեմ դնեմ առաջներդ, կասեք, «Յա, բայց ոչ չենք իմացել»։ Հանդիկապների վրա նստած։ Իրանք հանդիկապ չեն։ Ինվալիդ կամ բան չեն, անդամալուց, բայց հանդիկապներով մտնում էին Հայաստան, մտան։ Այն ժամանակ, երբ որ Աղվան Հովսեփյանը Արագածի շուրջը պարեր բռնել, հանդիկապներով մտան սիոնական գործակալները այս օրերի համար, հնարավորա որ մի քանի օր հետո հանդիկապներով այս մարդկանց ցույցերը տեսնեք փողոցում, սենց գնում են ու զարմանակ,
Շատ վշտացած եմ։ Լսում են ինձ։ Արա Աբրահամյանի բռնած կուրսի վրա։ Որովհետև հայերն այսօր տեղեկատվական բյուլետենները ամբողջապես օգտագործում է Նոյան Տապան լրատվական կենտրոնը։ Փաստորեն դուրս է գալի Ռուսաստանի հայերի միությունը եւ հայերի համաշխարհային կոնգրեսը, չհասկանալով ինչի ինչոց է, որտեղ վստահ եմ, որ այնտեղ էլ խցկված են դաշնակցության սիոնական համապատասխան գործակալներ, որոնք ընտրել են Նոյան Տապանի լրատվական։ Բայց Արա Աբրահամյանը ինչ հասկանա Նոյան Տապանը ինչ է տալի։ Եթե որ դուք հայերն այսօր ստանում եք, տեսնում եք սա Նոյան Տապանի սարկած լրատվությունն է, որը մի տրամադրություն է առաջացնում ձեր մոտ։ Ինչու՞ տարօրինակ, ինչպես Ազատություն ռադիոկայան։ Ես էլ ձեզ ճշմարտություն, ուրեմն պիտի ուշադիր լինել։ Երկրորդը, ուր է կորել Ռիմա Վարժապետյանը, հրեական համայնքը Հայաստանում, ով գիտի տեղը մարդու իրավունքների հոլոկոստի ցեղասպանության։ Մի հատ ինֆորմացիա կա այս շրջանում, ինչա մտածում Վարժապետյան Ռիման իր 200 հրեական համայնքի անդամներով։ Ոչ ոք ուշադիր չի, չէ՞, ուր է դա։ Կկուն կկանչի մոտ օրերս, բան չի են բացել էդ, և շարքերի արջևից կգնան, որովհետև արդեն Նիկոլ Փաշինյանի կոկորդը նստել է, էլ չի կարում գորա։ Շարքը դնոսեն, հիմա պիտի գա Վարժապետյանի Մատյան գունդը, և ամենակարևորը, շատերին թվում է, թե այս իրադարձությունը, որ այսօր կատարվում է, դե ինչ արդեն Սերժը հաղթել է, ոչ, գալիք գործողությունները անհայտ են դեռ, ժողովուրդը, հայ ժողովուրդը այսօր, որ ընտրեց Սերժ Սարգսյանին, լինելով բարոյական ժողովուրդ, խեղճ ժողովուրդ, ոչ լրբություն ունի ոչ մի բան, եսի մեր հայ ժողովուրդն է, որ ոչխարի նման է, մի կողմ քաշված դիտում է այս ամենը։ Եվ ես ձեզ ժամանակին ասել եմ, հիշացրել եմ, որ հրապարակը Ազատության, պրոսպեկտը և կողքի շենքերում մի ժամանակ, Քոչինյանի ժամանակ, տեղավորվեցին անհասկանալի տեղից եկած հրեական ընտանիքներ։ Ասել եմ ձեզ, ինչներ միտումը, որ երբ որ Ազատության հրապարակում պետության իշխանության դեմ կազմակերպեն հրահրիչ ցույցեր և գործողություններ, այդ ժողովուրդը միշտ այդտեղ լինի, այսինքն տրանսպորտով չգա։ Եվ նայում եք հրապարակում, ասենք, քանի հազար մարդ կա, չէ՞, սախտաներից են եկել դա, կողքերանքի տներից, կազմ ու պատրաստ, դե հիմա ասեմ այդ տներից մեկի մասին, որը գտնվում է Ծածկած շուկայի սպորտ խանութի 3-րդ հարկում, 1956 թվականին Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունից այստեղ եկավ մի ընտանիք ցուգրման ազգանուններով։ Սրանց հիմնական նպատակն էր տեղավորվել Հայաստանում որպես բժշկական աշխատողներ, բայց իրականում Բեյրութ 72 թիվ, այստեղ պիտի առաջանար մի հատ ղեկավար, որը պիտի 90 թվականներից հետո Հայաստանի կառավարության մեջ լիներ որպես պատասխանատուներից մեկը, այն ինչ որ ասում էի, չէ, հիմա տեսնենք ես ինչով էս ղեկավարը։ Ցուգրման, որը շատ հեշտությամբ պիտի դառնար Շուգարյան, պիտի սովորեր հայերեն, դպրոց գնար, բան ամեն ինչ, ինչու հայերեն,
որպեսզի հետագայում չջոգես տեսի, հայա թե ինչա։ Պիտի ամուսնանար ինչ որ մի հատ հայ ու հու հետ, երեխաներ պիտի ունենա։ Եվ ով պիտի սրան 91-92 թվին հանկարծ օթի մեջից, օթից, երկնքից, չգիտես ոնց, սարքեր Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության ՀՀՇ-յական իշխանությունների դեսպանը Վաշինգտոնում գլուխը բռնի։ Ես ոչ պետք է լինի։ Ու ժողովուրդը չպիտի իմանա, թե հայ Ամերիկայի Վաշինգտոնում Հայաստանի Հանրապետության դեսպանն ով է։ Ռուբեն Շուգարյանը, որը պիտի մինչև 1998 թիվը, եթե Միքելենկոմ չգնա, սենատորների հետ նստի, ընդ բազարներ բացի, եւ ես խնդրեցի Վաշինգտոնից իմ սենատորից, ասի մի հատ այդ հանդիպումների նկարները ուղարկեք, նայելով այդ նրա մարդու դեմքին, աղբարները ասում են «Բիչիմին»։ Սայթի վրա նկարը դրած է եւ այստեղ 24-ի տակ հիմա որ նայում եք, նայեք, դրված է արդեն։ Դեմքին նայեք, այն թվերին արդեն հասկացողներ ասում են դեմքից կաթում է, այն թվերին էին ասում։ Տասնքանի տարի հետևել եմ այս մարդուն, որովհետև գիտեի Պրոսպեկտի վրա իրան բնակարանի ծնունդը եւ ինչի են եկել սրանք, եւ ինչ պիտի դառնա հետո, ոնց պիտի դառնա Միացյալ Նահանգների դեսպանը Հայաստանի Հանրապետության։ Դուք պատկերացնում եք այդ ինչ պաշտոնը։ Այսինքն բոլոր ռեկվիզիտները, միշտ պետական կապերը սրա միջոցով պիտի կատարվեն։ Հիմա տեսնենք սրա եւ 98 թվականի հարաբերությունները։ Սա փաստորեն բլոկ էր անում, պահում էր, որպեսզի ամերիկյան իշխանությունները հանկարծ ՀՀՇ-ին բան չասեն, որոնք ավիրում էին երկիրը։ Դե տեսեք ինչ խնդիր է դրված։ Եվ այդ ժամանակ, երբ որ Հայաստանը սառնում էր, մեռնում էր, տրորվում էր, սատկում էր, ինչ որ լինում էր, Թուրքիան բլոկ էր արել սահմանը, ՀՇ-ն ընդ հայ ժողովրդի հերն անիծում էր, ամերիկան էլ զեն չի հանում։ Ով էր այդ դիրիժորը, որ բլոկ էր անում Հայաստանի ողբալի վիճակը, Ռուբեն Շուգարյանը։ Չգիտեք, ի՞նչ լավա, ի՞նչքան լավա։ Այնպես ինչպես երբ որ 15 թվականին ջարդում էին հայերին Թուրքիայում, ամբողջ լրատվությունը կամ ինֆորմացիայի պատոկը դեպի Եվրոպա բլոկ էր անում Ժաբատինսկին, Թուրքիայի մամուլի ղեկավարը, հասկանալի է, եւ առանձին դրվակներ էին միա գնում դառնում քննարկման առարկա, որ հայերին ջարդում էր, բայց եվրոպական մամուլը ընդհանրապես չէր վառվում հայկական ցեղասպանությամբ, հետ էլ էին սարքե պրոտոկոլների հիման վրա, որ հետո անցյալ տարի ամռանը պիտի նոր հրեական կազմակերպություններ ասեն, որ մենք մասնակից ենք եղել հայկական ցեղասպանությանը։ Բայց ոնց, Ժաբադինսկու միջոցով, թե այլ ձևերով, թե հայերի այծերն եք առել տարել Պաղեստին, ինչ եք արել, ասվեց ու քաշվեց խրախ, որտեպ գալու էր զոմբին, դրա համար թմրեցուցիչ օգտագործեցին մեր դեմ։ Հրեաները ընդունում են, էլ հրեաների մասին չխոսակ, էլ պրոտոկոլների մասին չխոսակ, մենք ընդունում ենք, վերջացավ, հիմա ասնենք ձայներդ կտրեք, էլ չխոսակ, հիմա մենք ասնենք ձեր իշխանությունը քանդելու, շատ կներեք, թույլ չի տրվում, հիմա ենք խոսում պրոտոկոլների մասին, որ չթողնենք այսպես կոչված Ղարաբաղյան կլիկին ժողովրդից մեկուսացնեք եւ ինչ որ զոմբի գնա Հայաստանը ավիրի։ 98 թվին Շուգարյանը հետ եկավ, որտև Ռոբերտ Քոչարյանը փոխվեց, ուշադիր հետևել եմ այդ տղայի ցանկացած քայլին։ Ռոբերտ Քոչարյանը նստեց, Ռոբերտ Քոչարյանը հոյի մասասները չգիտի, Պրոսպեկտ
tun, sugerman, vorbi spati mana. Băi, scarțăm tehum, gbața haiteș. Iev, sa hete kaf, iev nor caravarucian meci, zbagat sreț, oscanjani tehakal. Artakin gorzeri naharari tehakal. Tehașaj ne regam, băi, sa e cavarac. Իմ համար դա վատ նորություն էր, որ Ցուգերման Ռուբենը Ամերիկայից եկավ անմիջական մասնակցություն ունենալու Հայաստանում կատարվող սիոնական դեպքերին. Եթե առաջ Ամերիկայից էր այդ, վստահ էր, որ թիկուն կհաշեն պահում է, հիմա եկավ անձնապես. Ռոբերտ Քոչարյանին ուրեմն ասել են վերցրասրան որպես նախագահի նախարարի տեղակալ Օսկանյանի, և սա եկավ. Այդ ընթացքում 98 թվից հետո 98 99 եւ այլն իրար սպանեցին 99 թվում Ռուբեն Շուգարյանը ինչ էր արտաքին գործերի նախարարի տեղակալը ամերիկան հիմա սկսեց նա պահել Հայաստանի ինֆորմացիան որ ամերիկա դուրս չկա առաջ եթե ամերիկայում էր պահել հիմա Հայաստանում պահել որ ուրիշտեղ դուրս չկա Ով գիտի այդ մտությունների մեջ ինչեր կատարեց Ռուբեն Շուգարյանը։ Ով գիտի։ Բայց Երուսաղեմի պատ հայկական տարածքների մեջ ինչ որ վիճաբանություն թքել հայ տերտերների երեսին Երուսաղեմում։ Հրեա հայկական հարցեր եւ Շուգարյանը գնաց անձամբ այդ հարաբերությունը հաշտեցնելու։ Արդելու եւ ժողովրդի մեջ յա հրյաների հախից յանի մինա քեսի կարագա բոլոր հայերը բաժանված իշխանությունների ընդդիմությունների տո չգիտես հազար տեսակի բան իրար կոկորտից են կրծել այդ թվերին Շուգարյանը չկա անունը չկա մեջը սա նմանա այն երևույթին որ հայերը իրանց կեղտոտելով փչացնելով կհասնեն նրան որ երբ որ նախագահական ընտրություններ գա, ասեն Սերժ Սարգսյանը, ժողովուրդը ասի, այդ անգրագետը, այդ Ղարաբաղցին, այդ չգիտեմ ակաժները վլանը սենց ընենցը, եթե այն մյուսին դնենք, էսի չգիտես ինչը, այն մյուսին դնեն, բոլորի վրա անուններ կան, մեկը անգրագետ, մեկը կոպիտ, մեկը խուլիգան, մեկը հանցագործ, մեկը չգիտես ինչ, բոլոր հայերը, քաղաքական այրերը, անուններ ունեն, որտեղ աշխատում են թերթերը, պիտակավորում են, աշխատում է պրոտոկոլների թորիայի հիման վրա։ Ովը ամենամաքուրը Հայաստանում։ Ռուբեն Շուգարյանը, որը մի հատ դից չունի իր կենսագրության վրա, իր գործնեության վրա, ընդհակառակը ամրացրել է միջազգային կապերը, հարաբերությունները, նվաճումների հասը։ Եվ երբ որ միամիտ հայ ժողովրդին բերեն դնեն Ռուբեն Շուգարյանը Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու վիճակները նայեք հայ ժողովրդին որովհետև Սերժը Սենցանենցը այն մյուսը Սենցանենցը իննը հոգու վրա կա Լևոնին էլ չենք ուզում բայց Սիոնը չօգտագործեց այդ քայլը որից ես շատ վախենում էի ամենաշատը որ հանկարծ թեկնածուն Ռուբեն Շուգարյանը չլի։ Որտեւ հավ ժողովուրդը աշկերը չռելու էր ու հետևից էր։ Տասնքանի տարիա հետևում եմ, վախենում եմ։ Միայն այդ երևույթից։ Բայց աստծու հաջողությամբ, տիեզերական դադողությամբ զոմբին հանեց։ Պրոտոկոլը շփոթվավ։ Չգիտեմ ինչի, սխալ հաշվարկ, հաշմեք, հաշիրեք, խաղաց, սխալ խաղաց, լարված պարտիա էր, Ռուբեն Շուգարյանը որ գար, մեր վիճակը ընդհանրապես անհուսալի էր, որտեղ ոչ ոք չի ճանաչում, վրեն մի հատ կեղտ չկա, սիոնական հարցերը լուծված է, շփոթվեց պրոտոկոլը, որից ես անձամբ վախենում էի այդ քայլից, միայն այդ քայլը չանեն հանկարծ։ Եվ աստծու զորությամբ
Noriți în masum. Tiezerea can artharuțeam, ceva vet bană. Te ce hai joa burtă? Mec martul de man. Șugarea ne ne Naec, între ambostarat viciakin, u pațatrekins, mega care vor șugarea ne demcosa. Iesa togins cerei. Catvat stanai. Marcica. Îndimuțiune că mi-a naș, mi-a stacan tehnațul că neș. Ce ne-ai ați levoni hașvov? Cam protocoli hașvov. Hașvața. Vor Levonov tetevaki că hahtec, candeng, harabaria n-am ruciunere, haiere, de haiere nici, ce n-a scanat cana. Levoni Michoțov, el cu tehnațune, mecă Rafina, Hovanesian, mecă Sugarianna, Rafi Hovanesian în centa Nahaga, Levon heto Sugarian în Gberi, Rafi Hovanesian în Gdarna, miguțe, hortarani, Mece, azgain jovi. Heto dașnac neris mihokel dene, curante, vosticanu tsunani, vorpisi hai jovi, te chat ce borbokvi, asikan socialakan, harceri, zlucum, evaile. Aispisi kahakakan manevra patrastveri. Ima ducuzme că te fantazia hamare, cuzme ce. Baiți, arraci isk, partuțiune vor levona chanța, ima inci catarveți. Iepur Harabagian Hretanin, Jartu Peșurareț, Kagakakan, Pratakoli, Arace, Dirkere, Iev Dazotnere, Paitacreț, Peter Varitasnini. Tășnamut Ciambarum, Harniști Potuciunat Tire. Mezmanuma Miain, Mezmanuma Miain, Hetevel, Te. Ով ինչ ձայնը հանում, որտեղից է հայտնվում, թշնամու ճամբարում. Եվ Ռուբեն Շուգարյանը Իտալիայում արդեն որպես դեսպան, որովհետև երբ որ արտաքին գործերի նախարարի տեղակալից Ռոբերտ Քոչարյանը նրան տեղափոխեց Իտալիայի դեսպան, ես շունչ քաշեցի. Բայց ասեցի, նա էլի գքա, պարզապես չեն թողու, որ ժողովուրդը դրա մասին կարծիք ունենա, կարևորը կարծիք չունենա, բայց նա կենսագրություն ունի, 20 տարի կառավարության մեջ, 8 տարի Միացյալ Նահանգների դեսպան, ինչպես Կրոմիկոն, մնացած տեղերը սա պատասխանատու գործեր են, բայց ինքը մաքուր է, իսկ հայաստանը հայեր է ամբողջ, իշխանություն, ընդդիմություն, դու չգիտես մարսպետ, կեղտի մեջ կորած են, հանցագործներ եւ սա ինտելիգենտ է, ակնոցները ունի, բայց Parc astăzi. Hancarți italiaiți, esmartă cu cancheți. Levonii centervelu, jamanai. Ai că protocolul catareți e grort să hală. Haideți și tegă. E veli martic, vor vor cu cancheți. Harabagian, Kagakakan, Heretanu, Tsaner, Harvas, Neritat. Robert Kocherianin, mă numer Meca Musi Hetevic, Dranț, Ragatkov, parzapesh ճակատներին տա եւ ասի. Հերացնում եմ գործից, հերացնում եմ գործից, դուել դուրս, դուել դուրս, եւ Ռուբեն Շուգարյանը իր ամբողջ կարիերան, որը սկսել էին հայրերը նրա պրոտոկոլների համաձայն. Մի կտոցով Ռոբերտ Քոչարյանը ավարտեց. Այլևս Իտալիայում դեսպան չես, գնա պահակազոր աշխատի Լևոն Տեր-Պետրոսյանի թիկունքը ապահովելու համար, ամիսը $1000 կտա։ Դե հիմա ասեք, դուք ասեք, Ռոբերտ Քոչարյանն ով է, անտիպրոտոկոլ ունի թե չունի։ Ջահանգիրյանը, հետևել եմ դրան, ուրեմն ես որ լույսն էի հրատարակում, ամբողջ այդ երևույթները, որտեղ իմ անցնում էր, չէ՞ իմ դադողական բարով, մեկ-մեկ ֆիլտրերս բռնել են, որ ես դադախազը, որը պետք է հոկտեմբերի 27-ի գործը քններ, հանկարծ 27-ի գործը թողեց մի կողմ, և առանձնացված մաս
Vorpes, scuzeți în tactal mihat uguțiun, vor Alexandru Haruțunian, Robert Cocerani, așchata cazmi recavare, matuni spanuțian meci, ev et masă pe cel. Noriți Robert Cocerani, bațeți avetarane, es cașaracherii, duc bolorat asmec, corupțvați Hayastana, aș cașarac. Ova corupțivață. Anul tăvec mi-a. Ies asem? Da, da, hazuțean, tega calnere. Da, da, hazit tega calnere. Vorbim de tega calnere, ne îngorci și nu-mi cașarchi. E ves, Jehangirian in. Este artem pe ca hiat, muncă sarta, artem Robert Cocerea de Hasei. Vore arnaznațmați masov gorzer sar cum Robert Cocerea ni dem. Gidec, ce inche nanum? Merunere, e por ireț vandacum, muca haitnavum. Mervața că șat pokra, nihar muca eli, pokra, galim batumas, sma merar bun, ten, oamenii ce uter, ce ar mai țaki cel duș ce ar mai pahni. Mai ați mice vetel, mice, merunere, talisen satcați numen. Ce ne ați muta, baș ciocum, mătnorum muca. Hima meru, es satkat mkane. Vons tanes orinkat te hotelu asa meret apakani. Zakherite tunaburi. Inch anes. Merunere asmen, mek tehnologia unek. Tregjan gnatsek uremen dashtits meger chberek. Nektar chberek. Minak mom berek. Gnumen taz gnatsinekan. Es mkin bertumen at ugli vra, en ankyuli vra. U vren kashumen megramom zamaskumen darzer arnumen sirun vor muka chpati chhoti yev irats megrei bune chapakani Robert Kocharyan-e Gagik Jahangiryan-in aitpes arets Hayastani Hanapetutyan dadakhazutyun Jahangiryan-e iharke etkan cher haskana Բայց կուտը կերավ, ասեցի շլավա, վրայց համ մեղերի հոտագալի համել ինչ, դադախազի տեղակալ գիտեք, չէ իշ պաշտոնը։ Բայց պրատակոլներից եկավ հրահանգ, ջախջախվածա մեր առաջի գումարտակը, Ղարաբաղյան հրետանին քանդելա հետևի սաղ պահեստարանները Rezervner vodki helek. Եվ հանկարծ կառավարության մեջից դուրս են գալիս երկրապահների անվան տակ թաքնվածներ. Դադախազության մեջ Ջանգիրյան դուրս է գալի, հրապարակ է գալի, նայեք սայտի վրա. Իտալիայում մեր սիրելի ագենտը, որին փուճուրից են մեծացրել, Ռուբեն Շուգարյանը. Ղազախստանում, Տաջիկստան, էլի դեսպանատան աշխատող։ Տեղակալ արտաքին գործերի նախարարության մեջ Բայբուրթյանը հետել էր, չէ՞, ձենը կտրել նստել։ Կարճ ասած, Սեդա Հովանեսյանը վերադառնամ 1999 թիվը։ Եվ ես էլ ձեզ ասել եմ դրա կապակցությամբ, երբ որ ինձ ասեց, նամակ դուր տանեմ Ազգեն Սարգսյանին տամ, ես ասեցի Լավ, ես կուղարկեմ, որովհետև ունեի նրա ֆաքսի համարը, կարող էի ուղիղ ուղարկել։ Ասես, չանես այդ բանը, ֆաքսը ընդունում է օգնականը իր, և օգնականը շպիոնը։ Այսինքն ես կտանեմ, ձեռը կտամ։ 98 թվից հետո Ռոբերտ Քոչարյան, երբ որ հայտնվեց իշխանության մեջ, նախագահ, չգիտեմ ոնց է ավելի չեմ հասկանում իրա շնորհքն է թե ինչա, բոլոր մկները մտան իշխանությունների մեջ ու թաքնվեցին, լռվեցին, էլ չես գտնի։ Այս կադրային քաղաքականությունը, որը ես զգում էի, ասում էի տես, կեղտը ներծծվեց Ռոբերտ Քոչարյանի իշխանության մեջ ու շարունակեց աշխատել։ Ամենավտանգավոր իրադրությունն էր։
Ես ասում եի այդ ժամանակներից 88-9 որ գնաց, տեսեք 10 տարի անց է, ես անընդհատ վախ ունեի, որ գալու է մի պա, որ Հայաստանի իշխանությունները, իշխանությունների վրա ինչ որ տեղից հարձակում ալնելու, ասենք նախագահի աթոռի համար, որովհետև է մի կարևոր պաշտոնի համար ամենավերևի, եւ իշխանության մեջից դուրս է գալու այս կռի սեղանը, ու պաշտպանելու է այդ երևույթը, ընդդեմ Հայաստանի պետականության եւ նախագահի. Ես էլ գիտեի, որ լինելու է, որտեղ բոլորին գիտեմ, բոլորը գնացին, ծածկվեցին. Շուգարյանը Իտալիա գնաց, նրանք դեսպաններ են, արտաքին գործերի նախարարության մեջ են, դադախազության մեջ են, երկրապահները ամբողջը զինված ուժերի մեջ են թաքնվել. Վտանգավոր իրադրություն. Երկրապահներն էլ ՀՀՇ-ի սարքած թիկնապահների զորագունդն է իրանց համար. Երկրապահ ժողովրդին ցնցող անուններով. Բայց երկրապահների ամբողջ գեներալական համակարգը ասեց, հայտարարեց, որ ինքը դուրս է գալի երկրապահների միությունից. Նոր երեք հայտարարեց. Ամբողջ շտաբը, որը երկրապահներ էին, էլի հասարակական կազմակերպություններ. Եվ պրոտոկոլներով առաջնորդվող Լևոն Տեր-Պետրոսյանը, որը հույս ուներ, ամբողջ զորագունդը ընդդեմ իշխանությունների հաջողացնել, այս օրվա դրությամբ մեջ մենք ունենք այս պատկերը. Ես պիտի կարդամ արդեն հերիքա և վերջինը պիտի ասեմ, հետո կկարդամ ծրան. Զորակոչի հրամանը պրոտոկոլների ցայտոտի մեջը Ղարաբաղյան խումբը, որ հաղթեց նախագահական ընտրություններում, ամրացրեց թիկունքը, ջարդուփշուր արեց այս ամենը, քցեց փողոց սրանց, ցուր տնել հուպ տվեց վրաները. Սայթի մեջ դրված է նման դեպքերում 96 թվին ինչ էր անում Վանո Սիրադեղյանը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ. Ասում է 8 հատ ջուր ցանող մեքենայով մենք այդ ժողովրդին կցրենք, ցրեցինք, այդ ինչ են որ, ինչի պետք է ասում է 40 պետք եղավ 800 մի 1000 մարդը կսպանեք, դրած է սայթում, նայեք, Ռուբեն Շուգարյանի նկարը սեղմեք, դուս կկա Վանոն կնայեք, որ դրված է, եւ այնտեղ խոսակցությունը որ գնում, ասում է ինչ պիտի պահենք, ավելի լավ է այս գործազուրկների, սովածների, փողոց դուս եկողների դեմ հաշվենք ինչքան է, այդքան ջուր ցանող մեքենա պահենք, թրչենք, կվազի կետատուն էլ չի գա, Վանո Սիրադեղյանն է խոսում, ատենց, հետո գալիս է Լևոն Տեր-Պետրոսյանի նկարը, երկու օր առաջվա, որտեղ ասում է, Վանոն մեզ հետ է, Վանոն մեզ հետ է, հիմա իշխանությունները, որ Վանոյի հոգին կիրառեն, ջրցան ջրերով, բերեն ժողովրդի ձեր այդ հղպացած ժողովրդի, որոնք որ հագուստ հագել են տակ-տակ եւ եկել են այդտեղ պարում են, ինչ որ ողի են խմում, չգիտես ինչ են անում, ուրախանում են իբր թե եւ այլն, ջրչտան մեքենաներով ջրեն այդ ժողովրդին, այս ցրտին, քանի հոգի սափլջամ չի ստանա, ես էլ ամառ չի անեն իշխանությունները, թե չանեն, անեն կրկնած կլինեն Վանո Սիրադեղյանի, Վանոն գալիս է գաղափարը Լևոնի, որ գա միա ջրի ժողովրդին, ջրով, սառուցները վրալից կախվեն, թոքաբոր ստանան, կանեն իշխանությունները, որ անեն բա որ, որտեղ Վանոն ասել է դեպքում ավելի լավ է անենք, 8 ջրացան մեքենայով վերջացնենք այս գործը, Լևոն Տեր-Պետրոսյան ինչի վրա է հույս դրել, ինչի վրա է հույս դրել, երբ որ Վանոն գալիս է, նայեք այդ ֆիլմը, որը որ դրած է, եւ լկտիության աստիճանը, որը մեզ շատ է ուրախացնում, դա, որովհետև ամբողջ սայթերում դրված էր մի հատ խայտառակ վիդեոկլիպ, որտեղ Քրիստոսի կերպարի մեջ նստած սուրբ դեմքով Ռոբերտ Քոչարյանը
sens vahețat jeptală ban, vor nora e kel hara bahițai, Hayastan. Evnera galhivera patat voh, Levonter Petrosiana, sens mețam bar zerarul, gone hair mere gides, handumac titac, gone hair mere gides, Robert Kocherian lasma, u grume neti sustali, vor yes, jeptală sens bananele lasma. Ce, ce gidem, ies albanații. Eves Holovaka, Sarkelen, Haptuk Tsuzentali, vor Robert Kocharyan, albanații, turca, Hairmerel Chigidi, Levon Terpetrosyan, Hairmer Gidi. Eves Levon Terpetrosyan, Hairmer, imatsog zombin, en jamana kentani Levon Terpetrosyan, e zombin chi ishum, vor inka Robert Kocharyanin asela du Hairmer Gides, che, yes albanații em. Ծիծաղելով ասում է Ռոբերտ Քոչարյանը, բայց այդ մարդու բանկ պրեզիդենտը վարչապետին ըտեց բանկ ասի, ինչ որ ներկաները որ նկարում են, իբրեւ շատ քրիստոնյա է պրեզիդենտը, բայց մենք էլ քրիստոնյա չենք, մենք ասում ենք, որ ծախողի մեկնարը փոքր մարդ է, եւ այդ նկարվել է հիմա ցույց է տրվում, որ Ռոբերտ Քոչարյանը թուրքը, հա, ալբանացի է, հայրմերը չգիտի, բայց Եթե որ Սերժ Սարգսյանը նման նախագահ, կաթողիկոսը եւ Գարեգինը եւ Արամը շնորհավորական հերագրեր են տալի տեքստով, ցանկանում են հայոց ժողովրդին, հայ պետականությանը ամրություն կերտ, դա այդքան էլ կարեւոր չի, բայց մարդն էլի ցանկացել է ու հանկարծ հայրմեր իմացող Լևոն Տեր-Պետրոսյանի զոմբին ո՞նց թե Արամին ռիսկ չի անում բան ասի Ոդեմ Արամը իր մասոնական խաչով մի հատ կտա այն մի աշկնել կհանի, կասի քեզ կարքի պայի, զոմբիկ, Արամին բան չի ասում, բայց Հայաստանյան եկեղեցու Գարեգինին ասում է, ես ինչ ասեցիր դու, շնորհավորեցիր, հայրմերը ես գիտեմ, այն մարդու ընկերը հայրմերը չգիտի, դու շնորհավորեցիր. Եվ սկսվում է մի հատ խայտառակություն հայ առաքելական եկեղեցու ղեկավարի դեմ, որովհետև պրոտոկոլը ասել է, բոլոր միջոցներով կանգ չառեք, թիկունքներիդ կանգնած եմ փողով, եթե կաթողիկոսը քրիստոնեությունը իշխանությունների կողմնա, տվեք ջարդեք, մի բան չասեք, էլիշկա մնացած իզեն ընդեմ հայության եւ Ղարաբաղցիների գնում է, դրա համար եմ ասում, հայրունոտ ճակատամարտա գնում, հայ ժողովուրդը պարտավոր չի հիմա հանգիստ դիտողի դերում, ամեն քայլափոխի վրա մի հատ զոմբի տեսան, մի հատ թքես աչքին, ասես դու զոմբի ես, Լևոնի վկա ես դու, դու չկաս հայության համար, Հրաժարականի պահանջ կաթողիկոսին, փետրվարի 24-ին երեկոյան ազատության հրապարակում շարունակում էր Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած համաժողովրդական շարժման հանրահավաքը, որի մասնակիցներին առաջարկում էր ստորագրել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ի հրաժարականը պահանջող փաստաթուղթ։ Ստորագրահավաքի նախաձեռնությունը պատասխան է ամենայն հայոց կաթողիկոսի վերջին օրերի պահվածքի։ Ուշադրություն չդարձնելով փետրվարի 19-ից հետո սկիզբ առած բողոքի բազմահազարանոց ակցիային, որով պահանջվում է անվավեր ճանաչել կեղծիքներով, բռնությամբ եւ բազմաթիվ անօրինականություններով անցած նախագահական ընտրությունները, հայ առաքելական եկեղեցու հովվապետը շուտափույթ կերպով շնորհավորել է վարչապետ Սերժ Սարգսյանին նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Այսինքն կաթողիկոսը պիտի գնար պատվիրակությամբ Լևոն Տեր-Պետրոսյանի սև ապարանքը, ասեր, կարամ շնորհավորեմ, ինքնն ասեր, թե չէ, մի շտապի, չլսպասի, լչես կարա, անօրինականություններով լի այս ընտրությունները մենք անպայման հաղթելու ենք, կաթողիկոսն է պիտի ասի, ես հավատում եմ, ես հավատքով լցված մի հատ կրոնական եմ, բայց դու 18-ին ասում էիր, 17-ին էլ էիր ասում, 16-ին էլ, ասում էիր, հաղթեցինք, այսինքն վերջացավ, բայց 19-ն է, այդպես 20-ն է, արդեն 21-ն է, 22-ն է, եկել եմ
Ախտեցինքը չտեսանք։ Հիմա ես ինչ անեմ։ Մի հատ չուղարկեմ, որ շնորհավորում եմ։ Չէ, սպասի, մի քիչ սպասի։ Կաթողիկոսն է պետք ասել, լավ, կսպասեմ, հա։ Այդպես պետք է աներ, որ դու ասեիր, բացադրեիր կաթողիկոսին. Ես հայր մերը անգիր գիտեմ։ Համել չեմարանում ենքան երեխա եմ փչացրել, անգիր գիտեմ հայերենը։ Իսկ այն չգիտի, դու նրան շնորհավոր, չէ, նա կարող է իմանալ, որ չունենք։ Նրա անգերը չգիտի։ Դենա վիդեո քլիկ միացրեք, հլը թիկնազորի տղեկ, մի հատ միացրեք, թիկնազորի տղաները կանգնան հաստավից, միացրեք, միացնեն։ Մեկ ինքը գալիս է, իսկ դու հայր մերը գիտես։ Չէ, չգիտեմ, ես ալբանացի եմ։ Այդ տեսար։ Հա, ասմա, տեսանք, ասենք, թե Գարեգին է։ Բայց էսի Ռոբերտ Քոչարյանն է, չէ՞։ Մեկ էլ հիշացնում է։ Բա հիշում ես այն ժամանակ էլ խաչը չպաչեց, երբ որ Մարկարյանը մահացել էր, մոտիկացար իրան, ասեց, սենց Տարենկոմի նշան արեց, Ռոբերտ Քոչարյանը։ Հա, Գարեգինն է, հա, ինչ անեմ, Ռոբերտ Քոչարյանը մեր թշնամին է, ինչ է, գնում է մարդը 20-30 օրից հետո։ Ռոբերտ Քոչարյանից ինչ ես ուզում, հայր մերը չգիտի, խաչը չպաչեց, հիմա խոսքը Սերժի մասին է, Սերժը պրեզիդենտ է դարը աշխարհը ընդունել է, մեր մասոնական օդյակներն էլ են ընդունել, սաղ աշխարհը ընդունել է, են էլ ասում, բայց պրոտոկոլները չի ընդունել, պրոտոկոլները կռվում են, դու ասում ես, դեքու պրոտոկոլները դե քեզ են, Գարեգինը, ի՞նչ պետք է անես Լևոնը, դրա համար սկսվելա դրա դեմ, ատես մի հատ քայլարշա։ Հիմա ես մի ժամ անցնում եմ, բայց դե սասասներս մի քիչ հիմնավորեմ ավելի, որ օդի մեջ չլինի։ Փող արդ գործ նախարարը եւ երկու դեսպաններ ազատվել են պաշտոններից եւ զրկվել դիվանագիտական աստիճաններից։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանի երեկվա հրամանագրով Արմեն Բայբուրտյանը ազատվել է Հայաստանի արդ գործ նախարարի տեղակալի պաշտոնից, զրկվելով արտակարգ եւ լիազոր դեսպանի դիվանագիտական աստիճանից։ Նախագահի մամլոյ գրասենյակի փոխանցմամբ Ռոբերտ Քոչարյանի նույն օրվա այլ հրամանագրով Լևոն Խաչատրյանը ազատվել է Ղազախստանում եւ համատեղությամբ կարգով Ղրղստանում Հայաստանի արտակարգ լիազոր դեսպանի պարտականություններից, զրկվելով արտակարգ եւ լիազոր դեսպանի դիվանագիտական աստիճանից։ Դուք պատկերացրեք, սա կարդացել եմ, չէ՞, դրա համար էլ չէի օգտվում, խոսում էի։ Երբ ես երկուսը կարդացի, ուղեղիս մեջ եկավ, այսենց ասում էի, բա Ռուբեն Շուգարյանը, միթե դրան չի վերաբերվելու, ես մտքովը սենց անցնում էր, ու մեկ էլ կարդացի, Ռուբեն Շուգարյանը ազատվել է Իտալիայում, համատեղության կարգով Պորտուգալիայում և Իսպանիայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանի պարտականություններից, զրկվելով արտակարգ լիազոր դեսպանան դիվանագիտական աստիճանից։ Այնցը թե ասեցի, մի հատ բերրիցս քարս սրտիցս ընկավ, որովհետև հասկացա, եթե Ռուբեն Շուգարյանը ինչ որ բան ասել զոմբիացված Լևոնի համար այս պրոտոկոլի, ուրեմն դրությունը շատ ծանր է այս նախագահական ընտրությունների հետ կապված, որովհետև նա մտել է թաքնվելու, որ դուրս պիտի գա, հետո պիտի ինչ որ, բայց նա պիտի չերևա, նա պիտի ձենը կտրի, տեղը չմատնի, որ մատնեց, Ռոբերտ Քոչարյանը ականջից կբռնի, մատնեց տեղը, դուրս ասեց, եւ այս ակնոցներով նկարը նայեք, որ դեմքից հիշեք ինչա, մարդը տապալեց տասնյակ տարիներով 56 տվից սարքած բերած, որ Հայաստանի կա այս գործողությունը, բայց ինքը տապալեց, թե Ռոբերտ Քոչարյանը տապալեց, դա չեմ կարող ասել, բայց որ եկելան բոլոր թաքնված կադրերին դուս եկեք, մահու կռիվ եք մղում հայերի դեմ, սա ակնհայտ է, արդեն հասկացա ես Շուգարյանին, որտեղ տարի 10 տարի առաջ եմ ասել, որ դրանից զգուշ մնացեք, ես ծածկված կենսագրության տեր մարդը, սա հետագայում ամբողջ Հայաստանի նախագահն է դառնալու, հայ ժողովրդի քվեով, ոչխարների գոռում գոչումներով, զգուշ մնացեք, բայց իմ ասածները իհարկե ոչ մի բան չարժեն,
Robert Kochanyan-i gorzoghutyuna. Puto. Ai zoravarakan manevr. Shakh takhavorը մտնում է ծակը. Մտածում ենք. Ինչպես երեք ազատություն ռադիոկայանին հայտնել էր Արդ գործ նախարարության մամուլի և տեղեկատվության վարչության պետ Վլադիմիր Կարապետյանը, Արմեն Բայբուրտյանը, Լևոն Խաչատրյանը, Ռուբեն Շուգարյանը, ինչպես նաև Ուկրաինայում Հայաստանի դեսպանատան դեսպանորդ Ռազմիկ Խումարյանը հրաժարական են ներկայացել Հայաստանում տեղի ունեցած նախագահական ընտրությունների կապակցությամբ. Այստեղ ձեռքիս տակ ունեմ Սերժ Սարգսյանը պաշտոնապես հայտարարել է Հայաստանի նախագահ, որը արդեն հենց այս հաղորդագրությունն է բանարել, որ արդեն ռեզերվները հանում է պրոտոկոլը։ Եվ ռեզերվները, որ հանում է, Ռոբերտը սնայպերական գործ է անում։ Թրեխտ, Իտալիայինի չկա, թրեխտ, այն չկա, թրեխտ, այն չկա։ Սերժի համար փաստորեն ամբողջ փեթակները մաքրում է Ռոբերտ Քոչարյանը։ Դե հիմա ասեք, այս Ղարաբաղցիներին, այսքան շնորհք, այսքան իմացություն ունեցող այս գեներալները, ես պարապետները, մեկը մյուսից լավ կատարյալ, ես ոնց ով շնորհք, ես ով տվեց ես հնարավորությունը, միայն իրանք, իրանց գենետիկական հատկություններն են, իրենց սեփական գենետիկական հատկություններն են, երբ որ միացես նայում ես ամբողջ հայության վրա, մի հետադարձ հայացք ես գցում վիրքից, Հայաստանից, Պարսկաստան, Լիբանան, Սիրիա, Միացյալ Նահանգներ, Հունաստան, որտեղ հայեր են ապրում, Հայաստանը հետը, մի հատ նայում եք, որը կոչում է հայացքով, մտքով, սկան անել, տեսնել, որ տարածքի ժողովուրդը հնարավորություն ունի նման հատկություններ ունենալու. Վրաստան, Թբիլիսիում 3-400 հազար հայ կար, վերևը ախալքալակում 30-40 հազար, այստեղ կարող ծնվեն այդպիսի քաղաքական գործիչներ. Թբիլիսիում 3 անգամ շատ ավելի կա, թե քան թե Ղարաբաղում բնակչություն. Մեկ բոլորդ կասեք ոչ, Թումանյան կարող ծնվի բանաստեղծ, երկիչ, ուտող խմող, առևտրական, ամեն ինչ, լավ տուն շինող, բայց քաղաքական գործիչ հեզ ձևի չի լինի, որ զինվորական մտածողություն ունենա։ Գնացինք ենքում, Պարսկաստան, ձերս առնում կասեք, չէ ինձ, Լիբանան էթանք, եղավ բա, Արևմտյան Հայաստան, ջարդված է գոյություն չունի, Հայաստան, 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 ամենաշատ և ամենաթույլ տեղը, մինչև այսօր չի ձևակերպված հայկական բնավորությունը, չի հասկացվում դա, Ղարաբաղ, նայեք են սագրությունները, ինչ են սրանք, օքեյ, ձին ստեղ են վարժացրել մարդկությունը առաջի անգամ, և Ղարաբաղյան ձիերը աշխարհը հռչակ են, նույնիսկ ֆրանսիական պատերազմերում օգտագործել են սրանց ձիերը, մարդիկ էլ գնացել են, դա զորավար են, դարը հենց ենս մի հասարակ բան չի, Ռուսաստանում էլ են երևաց է, բա Ռուսաստանում, բա ինչքան մարշալ ու եսիմ ինչ են տվել, ծովակալ ու գեներալ, ես է Ղարաբաղցիներ են, հա, հետո Դավիթ բեգը ստեղ այղը, Մխիթար Սպարապետն էլ աստեղ, հա, ես կարքին ուրեմն բերդ հա, ես ստեղի ծնուբները հասարակ ծնուբ չեն, բնական այրունով հայեր են, և պիտի ստեղ ծնվել ես օրերում, են մեր քաղաքական գործիչներն ու առաջատար զինվորական, բա որդ է պիտի ծնվել, Աբարանում, որ հետո ասես, սրանք աբարանցիները եկել են մշից, որտեղ ջարդեցին եկան և այլն, Սասունցի են, շատ լավ ուժեղ Սասունցի են, Գեղարքունիքում, որ ասեմ Բասարգետ, դե սրանք են Արևմտյան Հայաստանից եկե, ոդ մատդ որդ է դնում ես, ասում ես թե ժողովուրդը բնիկ չի, ըստից են եկե, փախե, Ղարաբաղին ասում ես, Ղարաբաղը ժողովուրդ է տվել ուրիշ տեղեր, ինքը քչացել է, բայց Ղարաբաղցի հայը ինքը իր հողի վրա երկու ոտով կանգնած
իրա բարբարներ խոսում է, թոթի արաղն էլ խմում է, ու մի հատ էլ դարձված ունի, թոթը, կոթը, եսի թվանքի կոթը, օթը, թոթը, թութը, և թվանքի կոթը, ես էլ իրա դարձվածն է. Ուրեմն այստեղ գրված է, Հայաստանի կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահ Գարեգին Ազարյան այսօր հրապարակել է փետրվարի 19-ին կայացած նախագահական ընտրությունների վերջնական արդյունքները, ըստ որոնց Հայաստանի նախագահը ընտրվել Սերժ Սարգսյանը։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների Սերժ Սարգսյանը օգնին քվեարկել ընտրատարածքին 52-82%-ը։ Կարճ ասած, որ ձեզ չօգնացնեմ, արդեն հայտարարված է կենտրոնական ընտրական հանձնաժողովն է տերը և ուրիշ ոչ ոք։ Վերջացավ, հիմա մնում է հրապարակի ժողովրդին, որոնք կարող են մրսեն հիվանդանան, կամաց կամաց գիտուն մարդիկ, տներում հասկացնեն, որ դուք կանգնած եք պրոտոկոլի աստիճանների վրա, նախ մտեք պրոտոկոլները կարդացեք, այ հարգելի հրապարակի ժողովուրդներ, բայց այստեղ ձեռքիս տակ մի հատ հետաքրքիր հաղորդագրություն կա։ Սա պիտի կարդան, որովհետև ես շատ էի վախենում, որ Ռոբերտ, այսինքն այս ամենը, ինչ որ ասում եմ, որովհետև գլխավորը ես համարում եմ Ռուբեն Շուգարյանը, գլխավորը, դուք մատների արանքով եք նայում, որովհետև ոչ մի բան չգիտեք, ես գործում եք, ինչ Լևոն Տեր-Պետրոսյան, ինչ Բաբկեն Արաքսյան, ինչ Գեղամյան, ինչ ֆնան, ինչ ֆստախ, ես կադրը բեյը 72 թվին ասում եմ, Հայաստանը պիտի կառավարեն այն մարդիկ, որոնք 56-58 թվերի ծնված են, հիմա սովորում են հայկական դպրոցներում, և 90 թվին, որ Սովետը քանդվի, նրանք պիտի գան և տիրեն, մենք այս բանը ունենք միայն, և սա հանդիսանում է գլխավոր տիրողներից մեկը, որովհետև այն մանր մնդր տիրողները, որ եկան, կես-կես էսկոմ մենքում, նրանք հող պատրաստեցին սրա համար, հիմա սա պարարտացված, ջրած, մեծացրած մի հատ արմավենի է։ Երբ որ կարդում եմ ես Սերժ Սարգսյանը պաշտոնապես հայտարարել է Հայաստանի նախագահ և հետո արտգործ նախարար երկու դեսպաններ ազատվել են պաշտոններից և այլն, ես կարդաց, ու հանկարծ հիմա այստեղ գալիս է ինչ, որ հասկացում է հարվածի ուժգնությունը և Ռուբեն Շուգարյան, մենք հրաժարական չենք ներկայացրել, օհո, չենք ներկայացրել, ուրեմն ես ի՞նչ պատմություն է, բա որ հրաժարական չես ներկայացրել Ռոբերտ Քոչյանը, ո՞նց է քեզ ասում սիկ, հետ ո՞նց է անում, ստե կարդացի չէ ձեզ, տեսնենք ինչ է, բանն ինչում նա, մենք հրաժարականի դիմում չենք ներկայացրել, հայտարարությամբ ենք հանդես եկել, ազատության ռադիոկայանին հայտնեց Իտալիայում Հայաստանի արդեն նախկին դեսպան Ռուբեն Շուգարյանը, նա հաստատեց նաև Ղազախստանում Հայաստանի նախկին դեսպան Լևոն Խաչատրյանը, սա հաստատեց, մյուսների նախկին փոխգործ նախարար Արմեն Բայբուրտյանի ու Ուկրաինայում Հայաստանի դեսպանատան դեսպանորդ Ռազմիկ Խումարյանի հետ խումար զրուցել չհաջողվեց, երեք երեկոյան նշված դիվանագետների անունից, իհարկե սա արդեն խոսումը ազատության ռադիոկայանը, արդեն տեսել ասում, սա էլ բիչ չէ, որ ասում եմ ձեզ, տեսել է, որ ես մի հարվածով 4-5 հատ կռիս է Ռոբերտ Քոչարյանը ռագատկով խփում, ես ինչ պատմություն է, տարիներով մտցրել ենք տարբեր տեղեր, թաքցրել ենք, որ երբ որ պահը գա դուրս գանք զավթենք Հայաստանը, հանկարծ արծվային հայացքով Ռոբերտ Քոչարյանը, որ նայում է ծակիցով դուրս գա, մի անգամից խփում է, որովհետև Սերժ Սարգսյանի արծիվն է դուրս է գալիս, ու հիմա խառնվել են իրար, ասում է, մենք հրաժարական չենք ներկայացրել, մենք միայն հայտարարությամբ ենք հանդես եկել, Ռոբերտ Քոչարյանը, ուրեմն դուրս է գալի հայտարարության համար, սրանց ասել է սիկ, դուրս է գալի տենց, հետաքրքիր է, չէ՞ կարդամ, չնայած ժամանակը շատ երկար տևեց, ազատություն ռադիոկայանի մեջ անգետ է, փրկություն կլի թե չի լի, սա ասում է, մենք հրաժարական չենք տվել,
մենք հայտարարություն ենք տվել։ Ահա, վտանգը զգացել են, բայց արդեն նա ասել է դուրս։ Երեք երեկոյան նշված դիվանագետների անունից ազատության հրապարակում ընթերցվել էր հետևյալ հայտարարությունը։ Օքեյ։ Մենք ներքո ստորագրյալներս հավատարիմ մնալով հայ դիվանագետի կոչմանը, առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի առջև մեր ունեցած պատասխանատվության զգացումով, հիհի, մտահոգված լինելով Հայաստանում ստեղծված իրավիճակով, հոհո, խորապես հարգելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրության իրավունքը, համոզված լինելով, որ միայն արդար և ազատ ընտրությունների արդյունքում ընտրված նախագահը կարող է լավագույնս դիմագրավել միջազգային ասպարեզում մեր պետության առջև առկա մարտահրավերներին և էականորեն բարձրացնել Հայաստանի իրական ժողովրդավարության հաստատման համար պայքարի ելած մեր հայրենակիցներին, ստե պետք է ասենք, գլուխ ես ցավացնում, բայց կարդանք, կարևորելով երկրում կայունության պահպանման և հասարակական համաձայնության անհրաժեշտությունը, մեր հայրենակիցներին և հատկապես երկրում հասարակական կարգի և անդորի ապահովման համար պատասխանատու բոլոր կառույցների ներկայացուցիչներին կոչ ենք անում զերծ մնալ ուժի միջոցով խնդիրներ լուծելու գայթակղությունից, հայաստանյան հեռուստատեսություններին և հատկապես ՀՄԵԿ-ին կոչ ենք անում ապահովել իրադարձությունների անկողմնակալ և համակողմանի լուսաբանում և ուղիղ եթերի տրամադրում ներկա ներքաղաքական ճգնաժամի հաղթահարման վերաբերյալ կառուցողական դիրքորոշում ունեցող բոլոր ուժերի ներկայացուցիչներին, որովհետև հրապարակում գոռում են. Մեզ ուղիղ եթերա պետք։ ՀՄԵԿ-ին Ռուդիկ Հովսեփյանը, Նուն է Ավետիսյանը, հայտարարում են, սայթի վրա նայեք, Վիլշերի հյուպատոսարանի մոտ, որ ՀՄԵԿ-ը և Արմենիա հեռուստաժամը չնայեք, ավելի լավը նայեք Թուրքիա, սրանք թշնամի ռադիոկայաններ հեռուստաժամեր են, հեսը սրանք են հաղորդում, հիմա սրանց հայտարարությունն էլ, այդ նույն ոգովա, բայց իհարկե դիվանագետներ են, թաքցրել են իրանց նկրտումները իրանց արևով, ուղիղ եթեր տրամադրել, կոչ ենք անում, ինչպես Հայաստանում, այնպես էլ արդ երկրում աշխատող մեր բոլոր գործընկերներին, միանալ մեր հայտարարությանը, այսինքն դիվանագիտական կորպուսն է արդեն սկսում քայքայում ճակ ցույց տալ, ինչքան դիվանագիտական կորպուսի մեջ, արտաքին գործերի նախարարության մեջ առնետներ կան, պիտի այդ հայտարարությանը միանան, տեսակ չէ՞ հայտարարությունը ինչ էր, հայտարարությունը հետևեց նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրամանագրերը, որոնցով Արմեն Բայբուրտյանը, Ռուբեն Շուգարյանը, Լևոն Խաչատրյանը ազատվել են իրենց զբաղեցրած պաշտոններին, մեռնեմ օրենքին, հետ ես եմ ասում, և զրկվել դիվանագիտական աստիճաններից։ Այսօր երեկոյան ազատության ռադիոկայանին տրամադրվել արդ գործնախարարության 6 այլ պաշտոնյաների, մամուլի և տեղեկատվության վարչության պետ Վլադիմիր Կարապետյանի, միջազգային կազմակերպությունների վարչության ՄԱԿ-ի բաժնի վարից Վարսենիկ Բաղդասարյանի, սպառազինությունների վերահսկման և միջազգային անվտանգության վարչության ՆԱՏՕ-ի բաժնի վարիչ Մարթա Այվազյանի, Եվրոպայի վարչության խորհրդարանական Առաքել Սեմիրջյանի, Ամերիկայի վարչության Հարավային Ամերիկայի բաժնի 3-րդ քարտուղար Էլեն Պետեյանի հետևյալ հայտարարությունը։ Միանալով մեր արտաքին գործերի նախարարության գործընկերների հայտարարությանը և մտահոգություն հայտնելով Հանրապետությունում ձևավորած ներքին և արտաքին անցանկալի մարտահրավերներով հղի իրավիճակի կապակցությամբ, մեր վրդոմունքն ենք հայտնում ընտրական գործընթացի խախտումների առնչությամբ, տեսեքը, որով ստվեր են նետում Հայաստանի Հանրապետությունում քաղաքակիրթ, արդար և ազատ նախագահական ընտրությունների անցկացնելու մեր երկրի և հասարակության կամքի վրա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ պահանջում ենք անհապաղ քայլեր ձեռնարկել միջազգային դիտորդական առաքելության, ինչպես նաև միջազգային այլ հեղինակավոր կազմակերպությունների զեկույցներում տեղ գտած առաջարկություններն իրականացնելու ուղղությամբ, միայն օրենքի տառին և հոգուն համապատասխան գործելու միջոցով մենք կկարողանանք ապահովել ժողովրդավարությունը և հանդուրժողականությունը, ինչպես երկրի ներսում, այնպես էլ Հայաստանի բարի համբավ արտերկրում,
Վլադիմիր Կարապետյանը ազատություն ռադիոկանալի զրույցում հաստատեց իր և դիվանագիտական գերտեսչության մյուս 5 աշ պաշտոնյաների կողմից հայտարարության ստորագրման փաստը Ռուբեն Մելոյան։ Տեսակ ինչ եղավ։ Այսինքն դուրս եկավ, որ ՀՀՇ-ն այն թվերին, որ ասում էի, ՀՀՇ-ն 98-ին վերացավ, բայց ներծծվեց իշխանությունների մեջ։ Ռոբերտ Քոչարյանը մեղրամոմ քսեց դրանց վրա։ Եվ հանգիստ երկիրը պահեց 10 տարի, վկայեք։ Բայց այսօր այդ հարցը, որ Ռոբերտ Քոչարյանին 10 տարի ժամանակավոր են տվել դա, և ինքը պիտի գնա և նորից երկիրը վերցնեն ու խփեն պատեպատ, չհաջողվեց։ Հիմա կատաղելա ամբողջ արտաքին գործերի նախարարության մեջ տեղավորված անձնակազմը, Շուգարյան, Մուգարյան, տեսակ, չէ՞, կարդացի։ Դադախազության մեջ տեղավորվածը, Ջանգիրյան և այն մյուսը, տեսակ, չէ՞, միջալոց Ջանգիրյանին ձերբակալել են, եղբոր հետ, ինչ-որ կրակել են, մրակել են։ Կարևորն էն ա, որ գաղափարը էս, ինչ-որ կա, ինչ-որ ես ասում եմ, ինչ-որ կատարվում ա, ինչ-որ արվում ա Հայաստանի իշխանությունների կոմից, ընդդեմ պրոտոկոլներով առաջնորդող Հայաստանը տիրել ցանկացող էս զոմբիների, այսօր ժողովուրդը հասկանա։ Ձանով թույլ տվեք ավարտել այսօրվա հաղորդումը։ Ես այսօրվա հաղորդումը կդրեմ 25-ի տակ, որտեղ 24-ը ծանրաբեռնված է, և տեսնենք վաղը 25-ին ինչ իրադարձություններ են կատարում, ըստ այն մենք կշարունակենք մեր ամենօրյա հաղորդումները։ Ստեսություն ձեզ, մինչև վաղը։